Մի վարկյան, միայն Telegram-ում էլ դնեմ ու սկսում եմ։ Okay, բարի կեսգիշեր, բարի ամեն ինչ, թող բարի լինի, ես սա իմ էջն է, ես ուզում եմ հիշացնեմ, բոլոր կարքի, բոլոր ճամբարների, զոմբիներին, ես ոչ մի պաշտոնյակ ընկալիք, ինչ-որ թայֆա խծկվելու, ինչ-որ տենց թայֆին, թայֆի ականջներին լավ բաներ ասելու նման ոչ մի պարտավորվածություն չունեմ, ի տարբերություն ձեզ շատերիդ, ով որ այդպես ապրում ակամ ունի, այդ տեսակ համոզմունքներ, որ այս ձևով մոտեցումը այն ինչ, որ պետք է լինի թուրքի դեմ պայքար ճիշտը, այս լայվը ձեր համար չի։ Քանի որ դուք թայֆեքով եք ման գալիս, ես թայֆա չունեմ, մենք բոլորս քաղաքացիներ ենք, գիտակից աշխարի ամենատարբեր ծայրերից ու քնած լավ դուք եք, ստե քնած մարդ չկա, ես լավ որպես, ես այս շարժումը, ով որ հիմա ղեկավարում է, իրան քնած են եղել, երբ որ ես արթնացած, միշտ արթուն եղած, գորգրոցից գցել եմ գլուխս, իրանք էլ իմ վրա խնդացել են։ Դրա համար ես խնդիր ունեմ այդպես մարդկանց ինձ առաջնորդ համարելու ապրիորի։ Դոյսը ոնց որ ես գնամ բոքս ուզենամ պարապեմ, ու բոքսից չհասկացող մարդուն, որ ես էլ ասենք չու կապույտ գոտի ունեմ, ուզում կարիչնևի գոտիի հասնեմ, ու գնամ սպիտակ գոտի չունեցող մեկին, որովհետև ինքը տենց բան, ինքը տենց խոսում է, ինքը ռինգի վրա հելը խոսում է, բան, ասեմ Դավիթ Ռինիրուիմինյա, դա տենց չի լինում։ Հիմա իմ կյակը տենց է դասավորվել, որ ես այդ գոտիների աստիճաններով անցնելուց ինչ-որ բան հասկանում եմ, ես տենց եմ ընկալում։ Ուրեմն սենց, երեխեք ջան, ես ձեզ ոչ հոր, ոչ մոր կողմից եմ բարեկամ, ես ձեզ ոչ մի բենամուխի մեծ աստված բոլոր նրան ասել, օ, այս բաների մեջ ես չկամ, այդ Հայաստանի պրոբլեմն է, ոչ միայն 30 տարվա, այս բոլոր դարերի պրոբլեմները, այս որ եկել գումարվել է, այդ բենամուխիների ինստիտուտն է, ես դրա մեջ չկամ, ուրեմն, այն ինչ որ ես ասելու եմ, այն ինչ որ իմ ցասումն է, ձեր քաղաքական այդ բաների մեջ որ կաք, որովհետև ձեր արածը քաղաքական պայքար է, ոչ թե ազգային ազատագրական է, այլ քաղաքական բզիկներ են, այնտեղ որ պաշտոններ եք պատկերացնում, ինչ-որ տես բաներ եք պատկերացնում, ինչ-որ ոչ ճիշտ անցյալի մարդիկ գալիք ես ինչ-որ տես կյանքի մարալ են կարդում բան, էլի, այդ դրանք սաղ իմ էջում, իմ տարածքում անընդունելի, անընկալելի են, ձեր ճորկեքը ձեր թայֆի պրոբլեմն է, հասկանում եք, ես եթե ռոմանտիկա տեսնեի այդ թայֆաբազության մեջ, ես այդքան երկրներով չէի ապրի, եթե ես թայֆաբազություն ընդունող մարդ լինեի, ես իմ չխոսացող երեխում որ 2001-2002 թվականների կարգավիճակով Հունաստանի այդքան էլ չզարգացած մանկաբույժների, մանկական հոգեբաններին, եթե լսեի, որ գլուխը տարակուսանքով այսպես շարժում էին ու ասում էին ինքը կյանքում չի խոսելու, ինքը երբեք ոչ մի սպորտով չի զբաղվելու, ինքը երբեք չի վազելու, ինքը երբեք չի գրել, չի կարդալու, ես կասեի, վաո, բենամուկի մեծ աստված ես ինչ խելացի բժիշկներ են, ես կլրվեի ատեղ, ու իմ երեխուն, հանուն իմ երեխու, ես աշխարի ամեն ծակուցուկը չէի մտնի, մինչև լավագույն մասնագետին գտնեի, ու ես իմ երեխուն տանեի հասցնեի այնտեղ, որտեղ ինքը խոսում է, ինքը այս պահի դրությամբ սովորում է մեկ այլ երկրում ու ապրում է ինքնուրույն կյանք։ Այսինքն ես աուտիզմ ունեցող երեխա մեծացրած մարդ եմ, ինքն երեք երեխեքից մեկն է, նենց որ վաղը ձեր կուսակցությունն է, թե կուսակցության շեֆերի կողմից վճարվող կանալների լրագրողական ոչ մի կրթություն և որակավորում չունեցող մարդկանց կողմից պրոպագանդիստներ բերել իմ հասցեին հաչալն է, նախապես disclaimer, հեստիկա, շատ գեղեցիկ հունարեն բառ է, սովորեք, այդ նշանակում I don't give a damn,
Ես ձեր թայֆաբազական այդ վիճակներին հայրենիք չունեմ տալու, ես իմ դիրքորոշումն է։ Ու դուք Նիկոլ Դվա մի դարձեք, ու մի անցեք ad hominem ատակների, երբ որ դուք պալիտոլոգներ էլ չունեք, հասկանում եք։ Երբ որ օրինակ մի նախագահի ձեռքի տակ որակավորում ստացած կյանք ունեցած մարդ, այսօր գնաց է մտել մի հատ ուրիշ նախագահի ձեռքի տակ ու վճարովի պրոպագանդոնությամբ զբաղվում, ձեզ ոչ մեկ ձայն չի տվել, ձեզ միշտ պաշտպանել է Թայֆան, Թայֆան ձեր համար կառուցել է պատվանդաններ, տրամպլիններ, որտեղից դուք թռել եք ձեր կյանքում, կարիերաներ եք արել եւ այլն, ոչ ճիշտ պայմաններում։ Ես self-made եմ, իմ համար ոչ մեկ տրամպլին չի տվել։ Ես իմ edge-ն է, որտեղից ես արել եմ live-եր, որովհետև ես որպես մասնագետ տեսել եմ, որ սաղ սխալ է, ու ոչ մի թայֆի չպատկանելով օգտագործել եմ Facebook-ի live-ի կոճակը, որպեսի հաղորդակից լինեմ ինպես մտածող իմ համակարգակցիներին, որոնք աշխարհով մեկ են սփռված։ Մենք ձեզ ոչ մի բան պարտք չենք, ու եթե դուք դուրս գաք, ու մեր հասցեին սկսեք էշ-էշ դուս տալ, օրինակ, դե ինքը մայիսի 4-ից հետո չեր գարի մեծույցին, օքեյ, լավ եմ անում, ոտեր մեզ լավ վազած պարապած կացով խփող ոտերը, ինչ-որ մեկի հիպնոսի տակ, էշ-էշ քայլելու համար չեն, ես որ վազում եմ ես ոտերով, ես մարաթոն եմ վազում, դա ֆինիշն է վկանսա, հասկանում եք տարբերությունը։ Ես ձեր ֆինիշային կանեցը չեմ տեսել։ Կերեք ձեր ջղայնիկ սմայլիկ, այսը թազա զոմբիներն են։ Անդիմադիր դաշտի զոմբիներին եկեք ողջունենք։ Թազա ինստուտ է։ Ես լավ լսեք, ու բոլոր քաղաքացիները, դուք պետքա ինքներդ ձեզ այնքան հարգեք, այնքան սիրեք, ձեր այսքան քայլելը, ձեր այսքան արածը, որ դուք ցակուցուկ չմտնեք։ Այլ ասեք այն, ինչ որ մտածում եք, ու ասեք դուզ դեմքներին ու դուզ ճակատներին, ոչ վրաններում, ոչ պերիուլակներում, ոչ չգիտեմ որտեղ փսփսուկներում, ոչ ես ինչ ձյաձի են, ինչ ձյաձի տակ մտած չգիտեմ ինչերում, էդի տենց չի աշխատում, օքեյ, ես ով է Սմայլի, Կարեն Ոսկանյան, արի մի հատ նկարդ նայեմ, Կարեն Ոսկանյան ջան, Frankfurt, Germany, Frankfurt-ից ինչ-որ ջղայնի կուբանա դնում, ուրեմն տես, դու ունես փոր, ված սննդակարգ ունես, դու խնդիր ունես սափրված տնից դուրս գալու, դու պետքա սափրվես տղա ջան տնից դուրս գալուց, օքեյ, լավ չես անում, Вау, какой суровый взгляд, прям вау, синь лурджек дух драматрвац. Վիկինգային նավը, կյանք Ֆրանկֆուրտում ապրելու, հա, մինչև հույները կգան ու reclaim կանան իրենց culture-ը, որ ցավոք սրդի տվել են ձեզ ու ձեզնից նացիզմը ծնվել, ռադեղար ստուց, ըհը, հիմա գնացինք հետ, վաղուց չէի տեսել, Այ շարնակ ինքը տենց բանը եզակի կարմիր գրքի մեջ պետքա մտնի, ես այսօր ես նույնիսկ եմ որ սենց ուզում ես բացատրես, իրանք այնքան իրար թայֆի ու եսի ինչի մեջ մտած են, իրանք հասկանում եք, ցույցի մեջ մարդիկ իրար դեմքով ճանաչում են, այսինքն այնքան են իրանք քայլել, այնքան անգամ են իրանք քայլել, երկու տարի է իրանք իրար դեմքով ճանաչում են, հասկանում եք, ու խոսք են ցույցի գնացողներ, երբ որ դու էլ ցույցի չես գնում, իրանք սկսում են ինչ-որտեղ քո հետ այդքանի չխոսալ, այդքանը չզանգել, մարդ գիտեմ, կողքս ձեռս բռնած, ինձ սենց ասելա, վայ ես ինչ լավն ես, վայ ես ինչ բաներ եմ ես քեզնից սովորել, այդ սովորածս բաները, քանի որ ես իրանք քաղաքական կուրքի հայացքներ բան չեմ կիսում, որ Ռուսաստանը գալու է մեզ աղից փրկի բան, այդտենց բան չկա էլի, իրանց մոտ այդտենց բան կա, դոգմաներ կա, բաներ կա, քանի որ ես տես չեմ բռնում իրանց կողմից վճարված լրագրողական ալիքներում, այդ կողքը ձերքս բռնած ինձ գոված մարդը գնացել ընդեղ նստել է ու ինքը սկսել է սորոսից խոսալ, ասենք, այտենց բաներ կան ստեղ, նի պա ադրեսու, այսինքն դուք խնդիր ունեք իսկապես առաջնորդների ու այն վիճակն եք ստեղծել, որ իբր թե ձեզնից բացի
Չկա առաջնորդ, դուք հիմա կասեք, բայց ով ցանկանում է հայրենիքի մղմամբ ինչ-որ բան անել, այ կողքը կա դատարկ քուչը, խնդրում եք զբաղեցնել այդ քուչան, և մենք էլ կգանք ձեզ կողքից, այսինքն ուտի ուտի, այսինքն շատ գեղեցիկ մարդասեր ձևերով, ոչ թե մեր թայֆա բազայականը, որ իրար հետևից այս ձևերով, այլ թե գեղեցիկ ժպիտներով մենք կգանք մենք ձեզ երեխե, երեխե, երեխե. Կրկնում եմ, 7 տարի իր երեխու խոսքը չլսած մամա, որը այնքան է աշխատել, որ այդ երեխան վդրուկ խոսացելա ցելի նախադասություններով, մարդուն։ Եկել ես ինչ հեքիաթ ես ուզում պատմես, կյանք։ Հարգելի կուսակցապետեր, իրոք դուք չեք տեսնում, որ ճիշտ, դուք սիրում եք ժողովրդավարությունից խոսալ, այնպես փարքաստում, ժողովրդավարությունը դա այն է, երբ որ քո ձեռքի տակ գալիս է գիտակից զանգվածը, հասարակությունը մարդկանց, որ նոյեմբերի 9-ից առաջնորդ աման գալիս, 2020-ի նոյեմբերի 9-ից ի վեր մեր երկրի շտվար զանգված մարդկանց արտնանում է ցանկանալով տեսնել դավաճաններին, դեպի Թուրքիա Իրան հերթական ցեղասպանության տանողներին պատժված։ Ինքը չի մոռացել, որ դու ընտրության գնալով շատ մեծ թերացումներ, ինքդ քեզ թույլ տալով տարար իր քթից, տարծով ծառավ հետ բերեց, իր կրկնում է Մովսեսը, որ Մովսես էր 40 տարի որ քայլացրեց, հետո երկիր բերեց։ Դուք ձեր քաղաքական ծյորկեքի մեջ եք, մենք ազգային ազատագրական օրակարգով ենք գալիս, այսինքն քաղաքացին գալիս է Թուրքի դեմ կռվելու, դու իր գեղեցիկ այդ ցասումը անցած տարվա այս վախտվա լայվերից նայեք, սա ես նույն բանն է, այսինքն այդքան դուք ձեր սուրկա եք, այդքան դուք չկաք, որ սաղը գլուխ գլխի տակ ու բերեք այն սաստավին, որը մանդատի խնդիր չունի, որ խնդիր չունի պաշտոնավարի, խնդիր չունի ինչ որ ելնի Թուրքին, ասի ես կանգնեմ, ելնեմ կանգնեմ բարձր լեռան գագաթին, Արարատի լեռան գագաթին, թեկեմ Թուրքի ճակատին, դու գալիս ես ինձ 2 տարի, ասում ես յանեմ ես քնած եմ, բան չեմ ջոգել, հիմա դու գալու ես ինձ պատմես, որ այստեղ մի հատ Թուրքը եկել, ու այդ Թուրքին ոնց եք ասում, օր առաջ, ժամ առաջ, վարկյան առաջ հեռացնել է պետք, հետո դու իմ աչքի առաջ այդ Թուրքի հետ, սի ես եկել եմ Թուրք սատկացնեմ, դու ինձ ասում ես մի րոպե, ընդեղ որ սենց ուզում էր Թուրք սատկացնել, ես մի հատ ավելի սենց ուրիշ բան եմ գցել, նաձ զեն բուդիզմի բան նոր տենց, արի գնանք ընտրության, արի սակո մեր հետ հարսանիք, ես աշկիս եմ Ֆրանկֆուրտի տղեն, թա մի հատ ուրիշ ֆեյքեջել ունի, լտենանք այսովա, Խաչատրյան, Խաչատրյան, օ, Նժդեհի նկարը պատին խփած Խաչատրյան, Խաչատրյան երեխեք, ուրեմն ինքը սենց, քեզ է սմայլիկ դնում կյանք, մի հատ տեսել ես վիճակըդ, ինքը սենց հակել է, բանը, կաստում շլվարը հակել, բայց կաստումը պալասատի է, այսենց ուսիցակախել, ուստեղ է սենց բարակ, բանը, Բելգիայում այդ գալստուկներից թաղման արարողության օֆիսներում են հակնվում, ինքը տենց բան ռուս աղջիկ կպցնողի հայացքով է նայում, կողքից սենց բացած է գիծը, բան սենց, ինքը սենց է, բանայի եմ, ու բնականաբար դատարկախոսությունը ամբողջ էջ, չի գնեմ Նժդեհի նկարը ընդ ինչ գործ ունի, անկողնու մեջ հայտնված տղա աղջիկա վիդյոյ է, հետո ինչ-որ մեկը հացաթխում, ու կա, դե փչիր քամի հոգուս վերքին, բոլորին պատմի իմ կյանքի, ես ինչ ես դու լսում կյանք, սպասի հելը, չի լինի, ախր բանն եմ, հույսս դու ես Տեր Աստված, հա հետո, էլ ինչ կաստա, դե փչիր քամի հոգուս վերքի, հա այդի գիֆա, բոլորին պատմի իմ կյանքի մասին, պատվում եմ քո կյանքի մասին, տես երազները տիրականանում են, ցավերս ընկան կյանքիցս առաջ, հույսս դու ես Տեր Աստված, ոխ մոր, բրաբիս բանա ստեղծության պոեզիայի երեկո, Ռեալ Մադրիդա սիրում, ու սենց, ա, հեսա լսենք դու ինչ մյուզիք ես սիրում, ես իդզումա, չ
Չեմ կարում լսեմ, չի միացնում, որովհետև Telegram-ից միկրոֆոնը միացրած է, բայց ինչ որ ռաբիս բան է, որովհետև սենց մի հատ տղա է, ինքը կանգնել է մի թանկ ավտոյի դեմ, ինքը սենց անելով երգում է, այսինքն էս տղեն տենց էս հիմա սմայլիկ որ դնում է, ինքը տենց բաներ է լսում, ինքը տենց բաներ լսող, կաստում շլվար տղա է, կարևորը Գարեգին Նժդեհը, որ լսեր այդ երաժշտությունը քեզ ակաժներից կկտրեր կկախեր ծառերից, դու էլ գնացիր կյանք։ Next please, հաջորդ զոմբին խնդրում ենք։ Դուք պետքա բոլորդ կարողանայիք իմի բերել MPC team, այսինքն եթե ձեր այդ քաղաքական այդ առանցքը, քաղաքական խնդիրների եւ այլն շատ կարեւոր է ձեր կյանքի համար, ու դուք պատրաստ չեք զոհաբերեք։ Աղբեր ջան, դուք ռադներ այդ քաշե կողքի քուչա։ Այդ որ տենց բանով, դո կպացեք այդ բանի պես, որ գալիս են, եթե գային օրինակ Նիկոլի Պապու արտակնոցը մաքրելու են հատուկ բանով, սենց անում են, որ մաքրվի, դուք ոնց որ դրանից հակած լինեք, որ հելնում եք այդ հարթակի վրա։ Իսկ միկրոֆոնը ձեր շուրթերին է սենց կպած, արդեն ձեզ առած միկրոֆոն քաղաքում որտեն են չեն ճանաչում։ Դուք սիրում եք կարմիր բասկաթորներին նստեք ազգային ժողովում, խոսակ-խոսակ, ասեք, որ դա շատ արդյունավետ սպորտ է, դավաճանների հետ։ Մենք սիրում ենք, որ թուրքը իսպար վերանա, մենք դնենք ժամանակավոր կառավարություն ոչ ձեզնից բաղկացած, որովհետև ժողովուրդը ձեզ չի վստահում, ես այդ քաղաքում տեսնում եմ, ես վիճակագրություն կարդում եմ, իրենք ձեզ չեն վստահում ու իրանք վաբշի ընտրությունների հավես չունեն։ Ու դուք այդքան, գիտեմ, որ դու գեղցի շուստր եք, բայց դուք այդ աստիճան գեղցի շուստրի չեք, էլի, որ տենց տանեք ժողովրդին ֆրսնեք Էսյանեան, ու եթե դաժե ձեր մոտ ստացվի, դրանից հետո ձեր կազմված ձեզնից բաղկացած իշխանությունը, էլի ոչ մի ֆրուտս պտուղ չի տալու, այսինքն լինելու է այն բոլոր սխալների վերարտադրումը, որ իրոք բերել հասցրել են վիճակին, որ կարա լներ Նիկոլ, որ կարա հելներ այս բաները աներ։ Ու ժողովուրդը չի ուզում այդ բաները։ Ու ինքը մաքսիմալ անվստահության ցենզ ունի եւ իշխանության հանդեպ եւ ընդդիմության հանդեպ։ Ու ժողովուրդը մնացել է երկու քարի արանք։ Նման դեպքերում գոյություն ունի Վազգեն Մանուկյանի ասած ժամանակավոր կառավարության կոնցեպտը, որը դուք տշեցիք։ Իր անձին վարկաբեկելով, իր հետևից էշշ դուս տալով, այդ մարդը նացիոնալն է, Դաստայանի է։ Դու կարող ես համաձայն ըլնել, կարող չլնեք, այդ դուք ո՞նց եք սիրում այդ իմ ասած խոսքերը, ամեն առաջին ես եմ ասել լայվերում, քաղաքական առաջնորդը սիրելու համար չի, ամուսիննա սիրելու համար, երեխեն, շունը, կատուն։ Հիմա դուք հելնում եք բեմերից իմ խոսքերը տենց ասում եք, հա, այդ ասելու եմ։ Որտեղ որ խոսում եք, որ գրողիսով ջանամի ծակերն եք մտած դուք։ Ու ինչի մասին եք բաբշե խոսալու։ Ու կրկնում եմ, վաղելի դուս եք գալու իմ ասածների յամթե։ Մեզ ասում են Նախշունն բաջի, Ղարաբաղը չեմ ասում ես Նախշուն բաջի։ Մեզ ասում են, որ մենք չգիտեմ ինչ, մենակ ես չեմ ասում։ Այնտեղ սաղն են այտենց մտածում, բայց չգիտեմ ինչի, թայֆայա ինչա, ինչա։ Այսօր ասում են մարդիկ, այսօր որ դուք ասեցիք վրաները հավաքում ենք, մարդիկ գոռում են ոչ։ Հետո գալիս եմ ստատուս եմ սենց կարդում։ Ես քաղաքի դիաներն եք ստացի, բայց ես չեմ մտնում, լավ եմ անում։ Ես ուզում եմ քաղաքի մնացած մարդկանց դեմքերը նայեմ, իրանք մեծամասնությունը բացարձակ։ Ես ուզում եմ այդ մարդկանց դեմքերին նայեմ, որ դուք ասում եք, ով որ այստեղ չնա Նիկոլ, նա թուրք է, նայեմ, ես նայում եմ, բոլորը հայ են։ Դաժե ռուսները, որ մեր քաղաքի փողոցներով քայլում են, իրանք էլ են հայ, իրանք էլ են ուզում որ մենք լավ ապրենք։ Իրանք ձեզ չեն վստահում։ Դուք իսկապես այդ պահը չեք ջոգել, չեք կարող այնպես մի հատ սաստավ դնեք, որը այդտեղ կոնկրետ օրակարգով եկած ազգին, որը թուրքի դեմ է կռիվ եկել, այլ ոչ թե մենք դիմադրում ենք, մեր արչիվ դրված խնդիրները մենք հասել ենք, օքեյ կյանք, քո արչիվ դրած խնդիրը ինչի վրա է, ինչի հիմա վրա է ձևավորվել, ազգային ազատագրական ցասման, որ ոչ թե ոչ թրքացմանը, այլ ոչ թուրքի ասպատակությանը իմ երկիր, որը նշանակում է, ես որ գալիս եմ ցույցի, ես կռիվ եմ գալիս, ու դուք այնքան չկաք, որ ինձ ասեք, որ իմ քաղաքում, իմ երկրում չկա առնվազն 500 ազնվագույն տղամարդ, որը մեր լացիրակ աննասունի հարց կարա լուծի։ Դուք այդքան եք դարձել, որ ուզում եք ինպես մարդկանց համոզեք, որ 44 օրյան առյուծի պես պահած մեր ուժային համակարգում, այն որ են լուր այդ տղամարդը, որ սաղ ջոգում է, հələ ձեն չի հանում։
Դուք ուզում եք ասեք այդ հայ տղամարդու տեսակը չկա, վերացել է, ու դուք ձեր ծիպապիտի ապոպա, մենք խաղախանգիս, մենք չենք ուզում, այ մեն մեզի մեկի մազը չկտրվի, մենք արյուն չի, չթափվի, բան, ես ասում են մարդիկ, ովքեր սերժ են մերժել, ես օրենդիմության շարժման մեջ են, ովքեր դուս են գալի, մունատ են գալիս հետին թվով, խի սերժը մեր վրա տանք չքշեց, Թուրքին հաղթանակած Հայաստանում ղեկավարը, որը Արցախի ճանաչման հարցից մնացել էր 5 պակաս, ու իրանք սաղ իրեն պատվածիտ են արել, սաղ իրեն մենակ են թողել, այսօր հերել են բեմից աղբեր, այսօր հենց մարդիկ են բեմից խոսացել, ԱԳՆ-ի սաստավից, որ իմ լայվ առաջ ժամանակ մտեն նայ տեսել են ԱԳՆ-ից էլովա լայվ նայում, որ գնա դանոս գրեն մարդկանց վրա, այսօր այդ մարդը ընդ ընդիմադիր է, այա ակազվեց է թե ընդ չեմ, Նիկոլ եմ կամ թուրք եմ, Կյանքեր ջան, այդ ձեր քաղաքական ինտրիգ վիճակները, բաները, ձեզ թվում է մարդիկ չեն տեսնում? Մենք չենք հասկանում, ում հետ գործ ունենք, որ մեկդ որ թվին, որ փողոցն է փագել, ում հետ այս թավիշից նկարվել, մայկեքը հակած, բլուզկեքը հակած, թավիշի գաղափարախոսությունը կրկնել, մեկը ես չեմ ուզում բեմի վրա ինձ առաջնորդի մի մարդ, որը այնքան քթացակ չի ունեցել, որ չի հասկացել, որ ես յետիմա խոսքի, գնում եք ուղիղ Իջևանի պապու արտակնոցի անց կազգովին, ես ու սմայլիկ դնում, 5000 տղա գնացել զոհվելա, կայֆ է ստանում սմայլիկից, եկեք ես երևի ես Խաչատարյան Խաչատարյանը, ինչ որ մի քանի պրոֆիլներ ունի, ինքս իրմա, որ իրա մասին խոսան, Հա, Գյումրի Լենինականն եք, էլ Made in Armenia Գյումրի Լենինական, դուք կյանքի կտոր եք երեխեք ջան, ախ մաման ջան, ես սուվքեր եմ, օրա, սմայլ, զոյա Մաթևոսյան, օրա ցիգրով կայա, ու կատվի նկարա իրա cover page-ը, երկու կատու, ասեմ, մեկը cupcake-իսան նման, այն մեկն էլ տոսիկոյիսան նման, իրանք քեզնից խելացի են կյանք, իրանցի դու լիքը բան ունես սովորելու իմեջերում, ֆրֆրալու փոխարեն, չու կենթանի մենթանի ես սիրում, կյան գնա շներով կատուներով զբաղ, պոլիտիկան քոչ քիլքի բանն է, նա շորը հակել երեխե կեսը կարմիր է, այն մի կեսը ցիգրով կայ այսենց, կյանք են սրանք, հանա ինչքան էիզը, oh and Aaron Golden has come to put me smileys, Aaron Golden, խեզ եվրեի անուն կթել, հետաքրքիր մտքերա դրեք հավրին իրա, ինչուց է, որ մարդու սիրտը մեկին չկպավ չի կպնի, կպավ չի պոգվի, հիմի քո սիրտ ինձ կպելա, թե չի կպել կյան, կպելա չես կարում պոգվես, կլավիատուրայից չես կարում դաթարես, զլուջ բաներից խոսալուց մայլիկ ես դնում, դու հայվան չես արա, անցանք, ուրեմն, ես բեմի վրա ուզում եմ տեսնել մարդկանց, որոնց դուք քաղաքական ուժերով, հասկանալով, որ ես ձեր մարդկանց քթից բռնել տանել բերել հերթական ընտրություններից դուք էտ եք անում, ինչ որ տենց իմպիչմենթից բանից եք խոսում, ինչ որ մենք կոմիտեներ կկազմենք, նամ նինամ նիմնամ չսս բաներ, սկզբում թուրքը գնում է, հետո եք դուք սկսում եք ձեր քաղաքական կտերեն, որ ժամանակավոր կառավարությունը կազմվում է, մարդիկ տքնաջան աշխատում են երկիրը ոտի հանել, դուք ձեր կայֆերի մեջ, ձեր կուսակցական չգիտեմ ինչերի մեջ, ապացուցում եք, որ ձեր կուսակցությունները այնքան կան, որ հաջորդ արտահերտ ընտրություններին իրանք կարան կազմեն ճիշտ սաստավներ, ճիշտ ընտրական մեխանիզմներով գան պայքարեն մրցեն, մինչև այդ ոչ մեկ ձեր հավեսը չունի, հասկանում եք, ընդեղ որ մարդիկ գալիս են, իրանք ձեր համար չեն գալիս, դուք հայրենիք չեք, ուրեմն դուք այնպիսի սաստավ պետք է դնեք, որը ոչ մի ձև պրոբլեմ չունի, այ ընդեղ եկած մարդկանց օրակարգը, որն է թուրքին իսկապես օր առաջ, ժամ առաջ, վարկյան առաջ հեռացնելը, որից հետո կդրվի ժամանակավոր կառավարություն, որի սաստավը անպայման չի, որ Եդինալիչնը ձեր ձյաձյան ինչ-որ տենց որոշած լինի, գամ հին գուսախցությունը պետք է որոշե, ով պիտի հոսնստի, հայրենիքը այս պահի դրությամբ հատկապես մանավանդ, որ դուք ցույց տվեցիք, որ դուք Արցախյան պատերազմից առաջ էլ, ընթացքում էլ և հետո էլ չկարողացաք անել այն ինչ որ ճիշտը հայրենիքի համար, ուրեմն բարի եղեք ընդունելու, որ դուք այդ ներուժը դեռ չունեք,
Որ միայն դուք չեք, միայն դուք չեք, միայն դուք չեք, այս երկրում կան տղամարդիկ, ովքեր կարան գնան, այդ գիծը ջարդեն, գնան առաջ, իրականացնեն հայվանին ձերբակալելու նորմալ գործընթաց։ Ու դրա 100 հազարավոր օրինակներ կան 1000 տեսակ հեղաշրջումներից։ Տոյց այդ կտերը մտերը, որ դուք բեմից փորձում եք մարդկանց վաճառեք, այդ որ Սերժը ձեր վրա տանկ չքշեց, բայց դուք այսօր ուզում եք, որ ոչ մեկից արուն չպակասի, ի տարբերություն ձեր 2018-ի փողոց փակոցու, այս անգամ իմ կռիվը դուք եք բերել այդտեղ հասցրել, իմ կռիվը թուրքի դեմ է։ Դուք թուրքին բերել եք, իմ տուն եք հասցրել մցրել, դուք եք բերել իրան մցրել իմ տուն, ես չեմ իրան բերել։ Այսինքն կան առանցքային ճիշտ փաստարկված ճշմարտություններ, որոնց հանդեպ ձեր առնվազն հարգանքը պետք է ակնհայտ լինի, որովհետև այն հասարակությունը, որը հավաքվում է ու գործ է ուզում անի, ինքը այդ դրանք չոտկի զգում է, դրանք չոտկի հասկանում է։ Դուք 2018-ին Սերժ եք մերժել, ես այսօր եկել հակել եմ, թուրքը դեմս կանգնած է, ու ասեմ ձեր արածի հետևանքով նաև թուրքը կանգնած է Հունաստանի դեմ, ու ինքը բասնյան չի, երբ որ իրանք Հունաստանին, իրանք տեսնում եմ ձեր մամուլում կարդում եմ, ասում եք, որ իբր թե ինքը բանի Հունաստանի սպառնում է, իրան նախընտրական չգիտեմ ինչերի մեջ, նո, ողջ տարածաշրջանի անվտանգային համակարգը ձեր այսքան Նիկոլ պահելով, Նիկոլ շահելով, Նիկոլ եսի միշտ գրողուսև ջանդամ անելով, սա խաթարվել է, ու մենք թիվ մեկ տանուլ տվողն ենք, իմ կռիվը թուրքի դեմ է, ես հիմա որ ես անում եմ, ես քո դեմ կռիվ չեմ անում, ցավը տանեմ, կյանքիդ մեռնեմ, ես քեզ ասում եմ, ես գործը ուրիշ ձևա պետք անել, դու ինձ չես ուզում լսես, դու ուզում ես ձև անես, որ վրոդի ինձ լսում ես, հետո գնաս ասես, դե ինքս էս էմոցիաներով ա խոսում, ինքը եկել է պիարվի, ինքը ինչ գիտի, ինքը մենակ սենց կնոպ կեմ միասնում խոսում ա, ինքը ով ա, էսի ով ա, են նուսնել, ենի ով ա, են մեկ ոյնի ով ա, ենի ով ա, ենի ով ա, ու տենց էլի, սա ազգը պրծավ, մնացիք դուք, հավաքում ենք վրանները, սկսում ենք կոմիտեներ կազմել, ինչ որ հետո աշունը թե ինչ կլինի, աշնանը չգիտեմ ինչ ա լինելու, վաբշի շտոլի, ինչքան պետք կլինի թող քայլեն, այսքան պետք կլինի թող քայլեն, 40 տարի պետք կլինի թող քայլեն, ասում են ոչ Մովսեսները, ինձ պետք ասի քայլի այն մարդը, որը ես զգամ իրա ձեռքին աստու կողմից այդ գավազանը տված, այն օձը, այն թուրքը, որը ինձ ուտում է, ինքը այնքան կա, այդ օձը այսպես խփի գետնի գավազան, սարքետնի գավազանով դնգծնի այսպես թուրքի գլխին, ինձ այդ է պետք։ Ուզում եք ասեք, Իգոր Խաչատուրով չկա այս երկրում, մի 5 Իգոր Խաչատուրով, որի հետևից գնում է եւս 50, այդ ամեն 50-ի հետևից գնում է եւս 25, այդ ամեն 25 հետևից գնում է եւս 10, ու տենց ես ունեմ առնվազն մի 1000 հոգի, որը գիտի ոնց է տանի։ Այս կտերը, որով դուք տանում բերում եք, ինձ շատ է հիշացնում Նիկոլիզմ, ես էլ տեսել եմ Վրաստանում, ես էլ տեսել եմ Ուկրաինայում, այսինքն ես ձեր հետ անձնական խնդիր չունեմ, դուք ելնելու եք անձնականի բերեք, վրես այդպես գորգրակ, ինքը գնում է մենակ սպորտզալում մենակով բոքս անում, արի հետը տանեմ կյանք, կանի այդքանը գիտես այն մնացածն էլ, արի իրար հետ բոքս անենք, բայց ես բոքսի ժամանակ չունեմ, ես ինքնահաստատվելու խնդիր չունեմ, ես ուզում եմ իմանամ, ես թուրքը երբ է ռադը քաշում, թուրքը, ոչ թե քո քաղաքական օպոնենտը, ինքը վախտել էր թուրք, բայց դու իրան բունկերից հանել ես, փոշի վրից այսպես դավաճանի թափ ես տվել, դու մցրել ես իրան պարլամենտ, դաժե եթե դու պարլամենտում հաղթեիր, ինքը ըլնելու էր ինձ ընդդիմություն, ու ես քեզ էլի ընդդիմություն էի դառնալու, որտեղ ես քեզ ասելու էի, մի վարկյան, ոնց կարա դավաճանը, այն որ դու սեր եկել ու ասում էր ինքը դավաճանը, որ մի երկրում ա դավաճանը, գալիս դառնում քաղաքական ուժ, անգամ եթե ինքը 2 հոգի դնի պարլամենտում, ու եթե ԱՄՆ դեսպանուհին դուրս ա գալիս, ու ԵՄ դեսպանուհին, ու Բրիտանիայի դեսպանը, ու ասումա, որ իրանք 2018-ի ընտրությունները շատ են սիրեմի հատել են դրանից ուզում, ու իրանք ամեն ինչ անելու են, որ իրանց եթիմը հաղթի, ու էլի են անելու ամեն ինչ, որ իրանց եթիմը հաղթի, ավելին ասեմ, Ռուբեն Վարդանյանն էլ այս պահի դրությամբ ամեն ինչ անում, որ եթիմը Աշլանը հաղթի, որ գնա արտահերտ ընտրությունների, այս ամեն ինչը
Ինքը ասել է, ասել է մենք կարանք այս իշխանությունների հետ համագործակցենք, այն բանով, որ մենք վտոգե գանք իշխանության, ինքը սատանի հետ է կհամագործակցի, ինձ թվում է ամեն ինչ սկսել է իրանց երկուսի համատեղ սատանային ծառայություններ մատուցելուց։ Բայց էլի է դա լինում, դու ինչ իրավունք ունես, իմ քեզ տված մանդատը, ոչ թե պարլամենտական մանդատի մասին է, ես քեզ ասել եմ, դավայ լիդիրու, չէ, դու ընդդիմություն ես, չէ, դիմոկրատիա է, չէ, դուք է Հունաստան սիրող մարդիկ եք, ինչ է ասում դեմոսը, օխլոսը չեմ, որ դուք սիրում եք ձեր ալիքներով ցույց տալ, ես օրինակ ձեր ալիքներում չկամ, ոտև ես օխլոս չեմ, ուզեզի ենթարկվող չեմ, դեմոս ինչ է ասում, դեմոսը ասում է, Թուրքի դավաճանի հետ չկա ոչ մի հարաբերակցություն, չկա ընտրության գնալ, չկա նստել մի սեղանի մոտ, գնալ կոֆե խմել, սարքել ազգային ժողովի նախագահ, ազգային ժողովից դեպի դրսերը գնացող, բանակցող, հանձնաժողովի ազգային ժողովի ներկայացուցիչ Թուրքիայում ագենտ աշխատած։ Ես քեզ հետ եմ ասել, դու էլ ասել ես համաձայն եմ, հետո ֆրծրե եսի մինչ եք սարքե, գնացել եք ընտրությունները, մինչ հիմա շարակցում եք ԲՀԿ-ի վրա, ասում եք ինքնամեղավոր, խիկյանք, մենք ընդեղ չենք, մենք չենք հիշում ով ա գնացել ընտրության, ու դա սխալ է եղել, ես առաջին օրվանից այդ պահից, որ հնչել է այդ ֆրազը, ես դրան դեմ եմ եղել, ես իմ էջն է, ես այտենց եմ գտնում, ես իմ քաղաքական գնահատականն է, ջանդը միս համաձայնվեք, ես չեմ հելել ասել, այո, ես գտնում եմ, որ քաղաքակիրթ սահմանադրաբար ճանապարհով, ու այդ կուտա, որ ձեր արածը քաղաքակիրթ չի ու սահմանադրաբար չի, այդ խայտառակությունը, դա համազգային խայտառակությունը, ու նիկոլություն եք դուք անում, դուք ամեն անգամ նիկոլություն եք անում, նայեք, նայեք զոհվածների, հարազատների աչքերին և ասեք, որ նրանք իզուր են քայլել, կնայեմ ու կասեմ, ու ցավով կասեմ, որ իրանց ձերպես մարդիկ այդքան քայլացրել են, ոտև երբ որ դուք իրանց էլ ժամանում եք դատախազության շենքի տակ, դուք ոչ թե իրանցից 10 հոգի պետք է ընտրեք սաղով հելնեք գնաք բան, դատախազի հետ մենք նստեցինք, զրուցեցինք, դուրս եկանք, հիասթափվացինք զրուցից, գնացինք Ջահանգիրյանի մոտ, բդխ, բարձեցինք, հետը զրուցեցինք, իչանք, հիասթափված ենք զրույցից, այդպես չեն լինում հեղաշրջումները, չէ, ասենք դուք հեղաշրջումները ռոլիկ չեք նայում, թե մենակ ազգային ժողովի ռոլիկներ եք նայում, դու երբ որ դուրս ես գալիս ազգային ազատագրական պայքարի, ու դու երկրում ունես ապորինի իշխանություն, դավաճանություն, որ դու կապիտուլացիա ես ստորագրել, դա մեծ դավաճանությունը, դու չես ասում, 10 հոգով բարձանանք վերև մի հատ չի գիտեմ ինչ, ինքը ասում է 10 հոգով եկեք, ես չեմ իջնի, դու ասում ես 15 րոպե ունես իջնելու, ինչ-որ ամեն անգամ նենց ստացվում, որ դուք եք բարձանում իրա մոտ, ու լայվ կամերաներ միացրած չի, ես են ակցիաների մասին չի, որ մեր հերոս աղջիկները գնացին մտան նախարարի, այդ դրա մասին չի խոսքը, որ դրա էֆեկտը ինչ էր, ընդ, հա, ձեզ ապացուցում ենք, որ ժողովուրդը կարող է մտնել ցանկացած շենք, բա հիմա ինչ չեք գնում մտնեք ցանկացած կառավարական շենք, հիմա գիշերա չի կարելի, գնացեք մտեք, փակի ցանկացած փողոց, ու կտերա, այս ընթացքում ասում ա, կարա անենց մի հատ ճգնաժամ մեկ էլ սենց բան լինի, որ պետք լինի 24 ժամվա մեջ սաղս հելնենք բան անենք, թափենք փողոց, այդ են Սանտա Բարբարայում, չգիտեմ, կելիեր, գելիեր, ինչ ու մեկ էլ պտի պսակվեր, մի 700 սերը չպսակվեց, այդ ենց մորացա, որ պտի պսակվեր, այդ ում եք այդ կտերը ցանում, արա, ես խի պտի քեզ հավատամ, էն մի ռեյսից հետո հիմա, ես ինչի պետքա քեզ հավատամ, ինչ ես պետքա քո հետևից գամ, էդ դու պետքա անենց ջան գործադրես, ինպես մարդը քո հետևից գա, ոչ թե ես գամ ապա, օ, բենամուկի մեծ աստված, նո, այս թարս մշեցի եմ, ու արդեն մարդիկ ունեն ստատուսներ են գրում, ասում, դե ու պայքարը հո վրաններով չի, դե կյանք, դե վաբշո պայքարը պայքարով չի, տարել անձ է զրը, ինչի համար եք հավաքվելը տեղ, վախում ես մի բան լինի, վախում ես արուն թափի, մի մտի է տեղ, ես Թուրքի դեմ կրիվ եմ ուզում գնամ, ես ուզում եմ գնամ Թուրքի դեմը կանգնեմ, ասեմ Թուրք տիրո մայրիկը,
Մշակույթի օրերը չեմ մենակ, անընդհատ ասում եմ մենք զարթնացրինք լավին, կյանք, եթե լարծը ովամ զարթնացրի, ես եմ քեզ զարթնացրը, ես եմ քեզ ասես, 2018-ի կայֆերի մեջ որ ընկել եք, հինակույն տարավոր գուսակցություն, ես սաղ ոչ մեզ վիճակներով, սրա իտոգը Արցախի կորուստն ալնելու, Են վախտել ես վրես գժացել, իրա հրաժարական փոխարեն գնացել ես դդումի հրաժարականն ես ուզեցել, հետո Արցախը կորցրել ենք, հիմա եկել ես թաս ուտասում ես ես եմ փրկիչ, դու էլ քնած լաոն ես, ես էլ եկել եմ քեզ ինձ մշեցի, եկել այնձ մշը երկերքի, որ ես արտնանամ, կայֆը կտորեք դու կարա, բայց չեմ նի Նիկոլ, հորս արև, ինքը մեզ միայն քննադատել գիտի, լավ եմ անում, որովհետև ձեր նմանների պատճառով ես մի լես մուշը կորցրել եմ, կատխած ասում է խեղճ մշեցին, մեռավ լալով օտար երկրներ մանգալով, եկել է պարտքի հետև, դու ես ինձ պարտք, ես պարտք չեմ ոչ մի բան, մուշն էլ ես պարտք, Արցախն էլ ես պարտք, ես քիչ հետո Երևանն էլ ես պարտք կլնելու, ես քեզ ասում եմ աղբեր ջան, ինչի քուչ են խաղան, ստեղտող ձյաձյաները կոնկրետ գործով զբաղվեն, ու մի ասա ես գնամ կողքի քուչը, դու գնա կողքի քուչը ջոգիր, մենք պետք է ցենտրալնի քուչում պետք լինենք, ես ուզում եմ ինձ գեներալ մարդ առաջնորդի, ես ուզում եմ մի Խաչատուրը մի հետևից եմ ուզում գնամ ախպեր, որովհետև էլ ինձ պատվածի չի անել, ունի գինի ոնց անի ես սաղ, էնի թուրքի դեմ կրված ա, դուք թուրքի հետ նստել եք պարլամենտ, դուք թուրքին բերել եք իշխանության 2018-ին, հետո 2021-ին գնաց եմ մտել ես պարլամենտ, ինձ էլ ասում ես չէ, էդի է նենց, էդի տենց չէ, ոկե մտել ենք, բայց ինչ, Ուի որ գրել եք, արա, հորս արև ժողովուրդ ջան, այդ արդարացումները որ գրում եք, փաստաբան մարդիկ եք, ես ինչ մարդիկ եք, երեխեք ջան, ձեր թայֆաբաս կայֆերը, հերիք չի, բերեք սարկեք առաջին էջի անասուն, առաջին պլան բերած անասուն, մեզ հետաքրքիր չի ինձ այս պահի դրությամբ, ձեր գործը հետա ձեր այդ մտքերը, այդ բաները, դե վրանով ոչի պայքարը, դե կյանք, եթե վրանով չի, Արցախի դրոշով է թող չլնի այդ պայքարը, զարթնի լայովը թող չլնի, ու տենց հերթով, Ոնց է կոկոլ անասունը, ես ոչ մի բան չեմ ազնի, հիմի սա խանձնվել է, այն վաղտել էդ եթիմին էիք հավատում, այն արենք Հարությունյանին էիք հավատում, ոյդ սաղ էդ բաները գրողները, ծիպը դեհո վրանով չի բան, ես նայմ եմ, էլ մանի տորից եմ անում, արցախցի կանայք եք, երեխեք, ու դուք սաղը տպագալով նի այդ ենց գրողներըդ, այդ հարմարվողականներըդ, դուք արայք Հարությունյան եք պաձերշկա արել արցախի նախագահական ընտրություններից առաջ, դուք կոկոլի թեկնածու եք պաձերշկա արել, ջոգում եք դուք, Հիմա ձեր խոսքը, որ սենց գրում եք, տոլի մոսի համար եք դարդանում, տոլի փոսի համար, տոլի հիմա դելա թող վրանը ավակ է, երեխեք, դուք այդքան օր, դուք եթի մեկ գաք այսքան քայլեք ու ձեզ ուղարկեն տուն, ամառվա արձակուրդին լյուբո երրորդ ուշփորձի մարդ ավակի, ոչ մեկ չի հելնել, չկա մարդ քաղաքում, ու սաղ զզվել են այս վիճակից, սաղին զզվստում ռադները քաշում են, քանիս մեն զզվստում ռադները քաշում են, հետո մտնում է պարլամենտ, հետո սկսում է պարլամենտից իրանց ռեչերը, ամեն մարդը իր էջի, բայց ցույցերի վախտ, սելֆի առավոտ, սելֆի իրիկուն, բրդեց ոստիկանը, բրդեց եսիմ ինչը, բայց պչի մուտը քո փակած փողոցների պարամետրը չի մեծանում, իմ իմացած է մնացած սորոսական հեղափոխությունների, ու պրիչոմ սորոս ենց օֆիսներում ես եմ աշխատել, դուք չեք աշխատել, բայց դուք են ձերնով եք խոսում, որ դոշտը աշխատել եք այդ օֆիսներում, սորոսը ձեր կոշիկները մաքրողն է աշխատել, հետ կոֆե եք խմել առավոտները, երբ որ ձեր սիրտը տենց ա ուզեցել, ես գիտեմ սորոսական այդ հեղաշրջման բաների ժամանակ, որ ամեն Այդենց ակցիայից հետո են ոստիկանների հետ հակնելու պարամետրը մեծանում ա, որովհետև այդ գործողությունների որոշակի ընթացքը ենթադրում, որի վերջը պետք ա լինի տարրականի բռնես, տարրականի շվիճակից, ես թխկլես ու վսյո։ Ես դա գիտեմ, բայց ես չեմ պատրաստվում վրաների մոտ կաֆեներում, չգիտեմ որտեղերում սրա մասին խոսալ։ Ինչ-որ քաղաքական ու անձնական շահեր հետապնդող տարօրինակ կերպարների հետ։ Որոնք ես չեմ հասկանում, առաջին դեմքեն, երկրորդը ինչ են, ով իրանք վապշով են, չի գիտեմ, այս ուր մեկը ասել է, որ ինքը տենց դեպի ձյաձ ձախոտվելու ճամպեք ունի, ինձ թայֆաբազությունը հետաքրքիր չի, ինչ դեպի ինձ դեպի ձյաձ եր տանող ճամպեքը հետաքրքիր, ինձ հետաքրքիր չի դուք ձեզ ինչ եք ուզում այս երկրի մսից ու արունից, ես ուզում եմ հասկանամ, դուք թուրք հերացնող եք, թե թուրք հերացնող չեք, Ու ես էլ չեմ տենում, ես տենում կայ քաղաքական զամաշկ եք քաղաքում, միանից իշխանությունը, միանից ընդդիմությունը,
Ու դուք սիրում եք սենց վրաս գրել, ասում եք այս իշխանությունը, թուրքի սիրած իշխանությունը, ասեմ, ձեր նման ընդդիմությունն է, Նիկոլի սիրած որակի ընդդիմությունն է, ոչ մեկ իր ռեյտինգը այտենց չի պահում, իր անասուն ուսապարկներին էլ հետը, ինչքան դուք։ Դուք այսքան ժամանակ մի հատ ուսապարկի կյանքը նեղություն չեք սարքել, դե դուք յանում թե քաղաքակիրթ եք, նո, դա անքաղաքակրթության նշան է։ Դա նշանակում է, որ դու քաղաքական ակնկալիքներ ունեք, թեկուզ ենթագիտակցորեն, այդ բարդ ինստուտտա, բայց կա տենց բան։ Իրանք հանգիստ գնում են գալիս են գործի, իրանք հանգիստ երկիր են վաճառում, իրանք ձեր, ոչ միայն ձեր երեսին հասկանում են, եթե ես ընդունեմ, որ դու ինձ առաջնորդ ես, ու կակոնի բույց ալեին, ինչ-որ բադեն-բադենից ղժում ա քո վրա, ես քեզ ինձ առաջնորդ ընդունելով թույլ եմ տալի, որ ինչ-որ մի ալեն ղժա ին վրա։ Իսկ ես չեմ սիրում, որ ալենները, ալոնկեքը, ճիշտ է, փորձեն ին վրա ղժալ։ Իմ ընկալման մեջ ալոնկեքը չպտի տնից դուրս գան։ Ու դու ես հելեքուչա խոստացել ես, որ վիտոգի տենց է ալնելու։ Բայց քո իտոգը ինձ դուր չի գալի, քո իտոգը գիտես ոնց է, գիտես ինչ է հիմա ստեղ բացած դեմս դրած, ես ուզում եի դրանով սկսեի, նայեք ինչ է սկսել, երևում ա։ То есть ես դարդ եմ անում ձեր համար, չեմ ուզում ինչ-որ սենց բանով խոսամ, ուզում եմ շունու կատուն կարդայի, ոնց որ աբիսողո մաղայի մեկ այլ տարբերակ էլի։ Դու ինձ ասում ես համ, ես էլ ասում եմ քանի աղբեր գնամ ու գամ, ինչքան պիտի գնամ գամ, ես ինչ կայֆերի մեջ եք, ես ինչով եք դուք զբաղված, ինչ են հրապարակում դեմքեր, ովքեր հանրայնություն չեն վայելում, վստահություն չեն վայելում։ Ինչի ես պտի իրանց ինչ-որ թրի տակով անցնեմ, որ յանեմ դուք էլ լա եղեք, ինպես մարդկանց լսեք կամ չլսեք, կամ պրախոտակ կամ չխի աղբեր։ Այդ ինչով է Ֆրանսիայի հրապարակը քոնը, բայց իմը չի, ինչով։ Շունն ու կատուն էր, ժամանակով կատոն չուներ, շունը գլխին գդակ չուներ, միայն գիտեմ, ոչ որդի անձ, որդի ճանգել էր, մի գառան մորթի, եկավ մի օր ձմեռվա մտին, կատվի կուշտը տարավ մորթին, բերել ենք մորթին, կյանք, բերել ենք, երկու տարի ա մորթին բերում ենք, կշտերը տենք դնում։ Դուք եմ ես ասում եք, մենք գիտենք ձյաձ, գիտես ես իչ ձյաձ, ինչ կուսակցություն աղբրս դվիժենիներ սաղ, օքեյ, օքեյ կատու ջան, սաղ դվիժենիներ քոննա, բարի աջողում Մուստափիսո, գլուխս մրսեց, իսեր աստո, առես մորթին ու ինձ համար, մի գդակ կարի գլխիս համար, վարցիդ համար մի ամիտ մնա։ Այսինքն այդ անեք էլ, մենք շատ շեդր ժողովուրդ ենք, չէ, կասենք հալը լախպեր, դուք ենքան չկաք, որ վերցնեք ժողովրդի այդ բանը էլի, վճռականություն այդ բանը, ու սարքեք դրանից մի հատ տառականի գլխի, մի հատ եսի մինչ, չկաք այդքան։ Ես ընդեղ Իգոր Խաչատուրով եմ ուզում տենամ, Գրիգորի Խաչատուրով եմ ուզում, ես Խաչատուրով եմ ուզում ինձ առաջնորդի, ինքը այդքան կա ինձ առաջնորդի, հենց իմենը Իգոր Խաչատուրովը կստացի։ Բու այն է ու Խաչատուրով ո է ու ասաց հույների, ուրա հիմա, ընչի։ Հա դուք զգույշ գտնում, դուք հակակերծ ամենադրաբար, իսկ ինքը ոչ այդքան, առանց ոչ մի պատճառի, ես քանի անգամ տենամ ձեր զավզակ լամիշության հետևանքով կրված ծառա ես տղեկը, հելեն գնան նստեն, կամ են մարդիկ, ովքեր իսկապես կարան ինչ-որ բան, այդ ո՞նց է տենց ստացվում։ Դուք էլ գաք ասեք, մենք մեր առջև դրված խնդիրն է, ահա, ես էլ իմ առջև դրած խնդիր, ահա, բացում ենք այս բանը, Նաբեգլավին ենք բացում, ես, ահա, կյանք ջան, ատենց խնդիր եմ դրա, հիմա գամ հրապարակում, ասեմ, ես իմ առջև խնդիր եմ դրա ժողովուրդ ջան, Նաբեգլավին էսա բացում ենք, միատ խմում ենք, գազը բաց ենք թողում, բայց դու Նաբեգլավի համար չես եկել, չէ՞, դու չես եկել այս աննան, ինչ է Նաբեգլավի խմում, խե Նաբեգլավից խոսում բաբշի, ինչ ենք, ինչ, բայց ես ասում, գիտես ես իշ ջուրա, խենթանալիք բան մնի աշ ջուրա, խենթանալիք, ասենք շիշը գուզը սպանալ մեջ ենք ջայտի գոր, ես ինչ համով ջուրեր, ես հասա իմ առջև դրված խնդրի իրականացմանը, ես խմեցի Նաբեգլավի ձեր սաղի աչքի առաջ, and
Դու եկել ես նաբեգ լավի խմես, թե եկել ես ինձ դավաճի հավաքվում ենք Աննայով, վեն մյուսով, վեն մյուսով։ Մարդ, որը կարա պատասխանատվություն վերցնի, ես իրա հետևից գնամ, ոչ թե ինձ բառային, պատասխանատվությունը բառով չեմ վերցնում, մի գլխաչատուրով պես եմ վերցնում։ Վարձիդ համար միամիտ մնա, համա, ինչ է ասում պարոն Թումանյանը, որ ձեզ սաղիցդ է 1000 գլուխ ավելի բարձր է։ Շատ ճուշանա։ Հիմի դուք որ ասում եք, մենք այս 1.5 ամսվա մեջ ապացուցեցինք, որ մենք ինչ ենք, ինչ որ այ ենք էլ մի ռոպե։ Ոյս դուք մեզ ասում եք հաշվի 1.5 ամիս առաջվանից, Աննա ջան, Աննան ասում է մի ռոպե, այն որ ես նոյեմբերի 9-ից եմ հաշվում, այդ արդեն զեղչով է, որովհետև իմ հաշվելը սկսել է, որ դու 2018-ի ապրիլից յետիմ ես պատերժկա արել, դու դաժե քո յետիմին պատերժկա անելու համար ու անելու մեջ, չգիտես ինչի մինչև հիմա, մեղադրում ես Սերժ Սարգսյանին։ Դուք ես միատ իմանա, մենք թուրք ենք հերացնում, թե դուք շարունակում եք Սերժ մերժել, ես էլ այն նույն փայ հարիվն եմ, այն ովքեր ուն որ բերել եք 2018-ին, նրանք էլ էին հարիվ։ Այն մարդիկ, ովքեր սենց գետինն են մտնում, մանթոից մեռնում են, որ իրանց այդ ընտրության այդ ամեն ինչի հետևանքով այսքան տղա է զոհվել ու հող է կորսվել։ Իրանք ձեզ հիշում են այն ցույցերից, ձեր արածները հիշում են, ու դրա համար չեն կարում գանատե միանան կանգնեն։ Իրանք էլ են ուրիշ որակի մարդ ուզում, ու իրանք պատրաստ են այդ օրը, որ դու հելար ասիր, գնում եմ ազգային ժողով վերցնելու, որտեվ այդ մեր ազգային ժողովն է, Թուրքին է, չի։ Ու ընդ ես տենում եմ Պիրիդավոյ կանգնած է Իգոր Խաչատուրով, ինպես մարդիկ, իրանց պես մարդիկ, այն որ 2018-ին ռեյս խափվել են, գալիս են, որտեղ մտածում են, այս անգամ իրանց չեն խափի։ Ու գալու են թափեն փողոց, ոչ թե ձեր երկար կլկլոց ճառերը, մշակութային երեկոները, իբրև դուք այդտեղ սորոսագետներ ունեք, թուրքագետներ ունեք, արևելագետ ինչքան կա, հորս արև, այնպես մարդիկ են Իրանից, Սիրիայից, Թուրքիայից խոսում են, որ գծի բուբիլ երեք 2018-ին, մարդիկ ովքեր ասել են, ես խիան Սիրիայից խոսում ես աղջիկը, կտծրած է ինքը, կտծրածը ձեր տիրոջ մերն է, որ հիմա նստել եք, ձեզ անուններ եք սարքում, ու այն մեդիամիջոցները, որ այնքան անկախ չկան, այնքան ծախված են, որ ձեզնով են Սիրիայի, Թուրքիայի, Սորոսի թեմաներ սարքում, ձեր դեմքերով, որոնք ժողովրդին ոչինչ չեն ասում։ Ու այն յետիմը, իմանալով դրա մասին, ձեր սաղի քցեց, սաղիդ քցեց, ու դուք հիմա քցվածներով եկել եք, այ այդ քցված ժողովրդին 2018-ի, ուզում եք արուն կրակ խոստում երթում ուտեք, որ իանում ես միրից չեն քցվելու, քո ինչին հավատակյանք։ Ուկրաինյա գետները բա, օ, բա արև մտա գետները, պս, այդ վապշե։ Կյանքում ոչ Վաշինգտոն են տեսել, ոչ Բրյուսել են տեսել, ոչ Դամասկոս Բեյրութ են տեսել, ոչ Բաղդադ են տեսել, ոչ մի բան։ Բայց այտենց, թայֆան իրանց դաբրո է տալիս, իրանք թայֆայի բան է, հետույք մտնելու մրցաշարի ոսկե արծաթե և բրոնզե մեդալակիրներ են, այդ հերթականությամբ նստում են ստացի ու այդ հերթականությամբ ժամանակային հատվածներ ունեն ու խոսում են։ Այդ ձեր Սլավա Բլուդիեն ինչ անեմ, ընդ ազգային ժողով է վարիեթում, թուրքն է տանում, ես ընդ պետք է ալնեմ։ Ես քո ինչը լսեմ, ասում ա բանը, այն ժամանակվանից ասում ա, դեռ կասկածողներ կան, որ սա դավաճանը, այդ հեքիաթը, այդ բայկեն, մենք ազգային ժողով կվերադառնանք ու միշտ անդած սասպենս են սարքում, ամեն անգամ պրավալի են տանում, գործողության չեն գնում, ու իրանք ընգնում են իրանց սարքած յետիմակույտի մեջ, մեղմ եմ արտահայտվում, որտեվ անընդհատ պտի մոգոնեն, պտի մոգոնեն, ես կատվի օրը էլի, բարի աջողում ուստափիսո, գլուխս մրսեցի սեր աստու, արես մորթին, համա շատ ճուշանա, ինչ ասում, աչքիս վրա քերի քուչի, մի գդակա, հոմի քուրք չի, քու թանկագին խաթեր համար, ուր պատորը համեցեք տար, փողի մասին ավելորդը, մեր մեջ խոսելն էլ ամոթը, ինչ մեծ բանատո հեր օրնած, միայն մի գդակի վարձո, Քրիստոս Կեպանագիա, 3 տարի, 4 տարի, ուրբաթորը, ըհը, առաջին, օրակարգ առաջին, քերի քուչին, ուստից առաջ, բաց-բաց կուճին թափ-թափ տալով ծանդրումեց, ուստակատվի շեմքում կանգնեց, ուստեն ուրա,
Papahs ura. Mikich katsi, hres kereva. Usesh 4 tari, mikich katsi, mikich katsi. Usten yekav kurkh hakin. O, haraparak kurkh hakin, nem vor daje amara iran kurkh hakin en eli en zan. Shana tesav beritakin, eto yesam. Իրեն իրեն քիչ փնփնտած ու մուշտարու վրա ցնտած ծուրտը տարա բախտնաշն չստեմ շոկ ամառ աղջիկ ջան ինչս եկեք ու կիպիցելնիկով մո դիվանը թողել ես եկել էստե չես թողանում մի շունչ քաշեն հեշտ բանը հոչի այսօր սա Facebook-ը հետ էր այդ այն որ սա գնացել են հիմա մանթոյին որ գնացել են հիմի պետք է արթարացնեն այդ Ստոկհոլմյան սինդրոմի կատարյալ բան է էլի որ ստանեն ես քայլացնեն ինքը չի իստը որ մանթո չի գնի որ իրան քայլացրել են քթի տակից այդպես ոչի բան չի եղել էս թարս շունը գոնե այնքան կա որ գնում գալիս է էլի ասում ես չես թողանում մի շունչ քաշեմ հո հեշտ բան չի որ գրում են ի՞նչ է կարծում եք իշխանապողությունը մեկ օրվա հարց է հետո այդպես ես այդ կոորդինատորներից մեկին այդ ցույցի ինք այդպես ինք սիրմա կաֆեներում Երևանի հետ բան տենց էլի չգիտեմ խի Քրիստոս կամ եք գիտեն բայց մենք սկսենք դոդերի բաղերը anyway ինքը սենց է անում այո որ ասացի խի մայիսի 4-ը պրավալի տարակ բանեսյանը սենց է անում ասում եմ օրինակ սփյուռքը հայերը որ ես ուզում եմ մարտի գան հայաստանի քաղաքացիներն իրանք սփյուռքը չեն ասենք որ եկավ հայաստանի քաղաքացին հոլանդիայից գերմանիայից ֆրանսիայից իտալիայից ես իրական դեպքեր եմ ասում երկրները որ թվարկում եմ իսկականից այդտեղից եկել են շվեյցարիայից հունաստանից ես ասել եմ եկել են լիբանանից եկել են այդ մարտիկ ոմանք նույնիսկ բռնվել են ասենք այդ մարտիկ որ եկան ինչքան ժամանակ պետք է քուրքը հակին կատուների համար անընդհատ գան ու գնան հրապարակ ինչքան է իրանց ռեսուրսը Հասկանալի է, որ իրանց բոլորի տներում դիվանների մեջ կիպիցելնիկ կա, լյուստրաների մեջ կիպիցելնիկ կա, գարդերոբների մեջ կիպիցելնիկ կա, հայերների մեջ կիպիցելնիկ կա, իրանց խալադիլնիկի մեջ կիպիցելնիկ կա։ Այդ շատ հասկանալի է։ Բայց այդ կիպիցելնիկների փողը, այդ մարդու ռեսուրսը, ինքը հանուն հայրենիքի, որ տալի գալ տնում, որտեղ հայրենիք չի տվա հայրենիքը կոնկրետ ցենց հավաքված։ Ինչ անի այդ մարդը։ Հենա։ Հեշտ բան հոչի, ասաց ինձ, ասաց, պետք կլինի, ինչ ասաց, ասաց մի շաբաթ 10 օր 2 ամիս հոմի օրվա մեջ չի լինում իշխանապողությունը չի գիտեմ այնտեղ բանը դե Իմրան խանը հո ձեր նման տաղանդավոր մեկը չի դա դեբիլի մեկն է մի ամսվա մեջ բերեց հավաքեց լցրեց քաղաք Իսլամաբադ 2-3 օր ոստիկան զինվոր սաղին ծայծած գցեց իրայան դատաբանների իբրե գործ բացած վրան ասաց դու վրաս գործ բացել արա հելավ ասաց կներես էլի մինչև հունիս 25 ժամանակ ունես ես հարցերը լուծես Ենը ֆրանց բանին իշխանության ասած 6 օր ունես կյանք։ 6 օր ունես, 6 օրում չանես, դու էլ քաղաքացիական պատերազմ, էլ քո որպես ատոմային միջուկային զենք ունեցող երկրի կարգավիճակ, էլ չգիտեմ, ես քեզ չեմ թողել, դու ես Պակիստանի ժողովրդից խրտվիլակ սարքես, ճուճել սարքես Ամերիկայի։ Չի ասում, ой, բայ ես չեմ ուզում նրանց գլխից մի մազ։ Այն մարդը ուզում է, ես եկել եմ գլխիցս մազ պակազի կյանք։ Քո ի՞նչ պրոբլեմն է։ Դու չես ուզում, ֆենում ես բան ես անում սիրուն, տեսել եմ, այտենց անդիմադիրները կան, երեխեք, բաներով, օպերատորներով, ուֆ, ու ֆոտոգրաֆներով են ման գալիս, իրանց ամեն քայլը արձանագրվում է, նկարվում է, նկարահանվում է վերևից, ներքևից, կողքից, տակից, բանից, հետև մտողներն է հետը բան։ Միասին Այն մնացած բաները չեմ անում, լոզունգները դուք մտածեք։ Միություն պայքար հաղթանակ։ Այդ բառերը բռնաբարը թողել եք կոնկրետ հայերենը։ Ու սենց։ Հեշտ բան հո չի ասում, ու հեշտ չի, օմի, կարո՞ղ եք դες որ եկել ես իշխանապողություն պիտի լինի։ Կյանք դու ինձ ասում ես արի իշխանապողություն առնելու, հելում գալիս եմ ասում ես, հոչես եկե որ այդ իշխանապողությունը լինի։ Մի հատ կողնորոշվեք էլի։ Հենա նոր եմ ծրցամ տվել, թե որ կարեմ։ Դե հեր օրնած, էսել այդ արդարացում գրող ժողովուրդն է։ 4 տարի է։ Նոեմբերինից հետո լավ, զերջով ասենք։ Դե հեր օրնած, էտենց ասա։ Այդ բարկանալը տելն չի սա։ Փող եմ տվել, վախտին կարի, թե չէ ասա էկու цаրի։ Համասում ես, համ չես կարում։ Համ խոսում ես, վրես գորում։ Համ։ Քանի ախպեր գնամ ու գամ։ Ասավ քուչին, ու նեղացած վերադարձավ, գլուխը բաց։ Մինել եկավ, դարձյալ չկար։ Այս անգամը դիվան իրար, էլ անպատիվ անկարգ խոսքեր, էլ հինունոր, էլ հերումեր, էլ գողպիսո, էլ քաչալշուն, բանը հասավ դիվան բաշուն։
Մերց Կրեմլյան շրջանակները ցանկանում են ձեզ հաղորդել, որ իրենք ինչ-որ հետաքրքիր կանալներով մեկը չի մանա ով, որտեղից, երբ, ոնց է լսել ու մի բան, բայց մի հատ այդպես բան կա, որը կոչվում է Դաբրո, ինքը տոլի գալիս է, տոլի Մոսկվայի Կրեմլից մինչև ստեղ հատուկ նիմադիր շրջանակներ կանալիզացիոն համակարգ հատես տրուբեքով հին հայկական արգշտի ժամանակվա կառուցած, այդ Դաբրոն այդպես պլիվյոտ, պլիվյոտ չիրիզ չասեմ ինչ, գալի հասնում է ու մեկ էլ կախարդական ձևով այդ հատուկ շրջանակները ընդդիմադիրներից վերցնում են, հանում են հինավուրց Երևանի հինավուրց կոյուղու հինավուրց կոյուղաջրի մեջից, մի գեղեցիկ եղբայրական Ռուսաստանից եկած թղթի կտոր, վրան գրված Դաբրո, էտա դիվանբաշին, ահա, շունը մինչև գնաց եկավ, ուստա կատուն կատերն ընկավ, այս անգամը թարսվավ, ի կարող գիտես եկել ես իշխանապողություն լինել, բալամ ու դու գիշ չես, հայչա, 40 տարի ման ես գալու, հանուն հայրենիքի պայքարը հավիտենական է, դու հավիտենապես չես տեսնելու քո երեխեքին, քո Ֆրեդին, քո Վասյային, քո Տոշիկոին, քո Քափքեքին, քո Լունային, իրանք շատ են, սակայն իրանք ավելի շատ են հայասում, քան իմեց այդ խոսացողներին, էլի, Ֆրեդը իմ դարձից հայ է դարել, սպասում է, բայց ինձ ասել է վիլիկի կարդինատոր, կոմբինատոր, վիլիկի այդ կողղանջրից դու պետապի, հանո Դաբրո, ներկայացուցիչ ձյան, որ ես պետք 40 տարի քայլեմ, ինքը տենց է որոշել, ես պետք է ենթարկվեմ, իրանք իմ առաջնորդներն են, ես պետք է ենթարկվեմ, ո Քրիստոս Կեպանագի է, ոքե ու չտնամ այդ ոչ մի բանը, ու իրանքը թարսվեցին, դե որ տենց ես ասում, դե չես ուզում էր հավիտենական պայքարին մասնակցես, որև սյո, գլուխն առավ ես կատուն, ու մի գիշեր հայ դեկորավ, են կորչիլներ, հիմի սրանք են, մի ռեյս են ընտրություններից առաջվա, են որ պտի են պրախոդ է, որ պտի լներ է, են որ դաժե էկրաններից, որ մենք նայեմ ենք այդ ծուցերը ձմերվա, ՀՊՇ-ի, ուրեմ ասնց ազգային ազոտագրական է, էկրանից թապում է, ու դու տեսնում ես մարդկանց դեմքերի արտահայտությունները, դու տեսնում ես, որ Facebook post-երում բոլորը լայքում են բոլորին, ոչ մեկ խնդիրներ չունի, թայֆա հասկացությունը վերացել է, մարդիկ հայրենիք են ուզում, իրանք զգում են, որ իրանք այդ գիտակից, ազգայինամետ, պետականամետ խումբն են, որոնք առաջնորդում են, իրանք պատասխանատվություն են զգում, գեղեցիկ ելույթներ են հնչում, ամեն ինչ վզս բան ես կոմենքում, մի քիչ վերապահումներով, բայց այդտենց ատմոսֆերա կա, մեկ էլ, այն որ պետք է ընտրության գնան, այդ պրամիժուտը չնի, ոնց են ասում, այդտենց, ինչ-որ հատված կա, ասենց ընգնում է տոնուսը, կորում է ինչ-որ մեկը, ինչ-որ մեկ էր, կորում է, մեկ է, հետուսը, հոպ, ընտրություններ են գնում, առաջինի ես չեմ ասել, ինքն ասել, ես վերջին եմ ասել, այն մեկ մեջ տեղն ասել, ես ադավայն, ով ասել, ինքն ասել, ինքն ասել, կորած կատուների ասոցիացիան ողջունում է հարիվացած շների ասոցիացիային վիճակը, հայ դե կորավ են կորչիլներ, են օրվանից մինչև որսել, շունն ես բանը չի մորացել, մտքում հլադեր պահումա, որտեղ կատվին պատահումա, վերաթրչում, վրավազում, իրեն մորթին ետա ուզում, իսկ սևեր ես կատուն հանկարծ ետա դառնում, ու բարկացած պշտացնում ա, մթամնոր եմ ցրցամ տվել, թե որ կարեմ, ես եք դուք անում, ես չեմ սիրում, որ իմ տված մորթուց իմ գլխի համար գդակը ժամանակին չի կարվում, ու ես խնդիր չունեմ, որ այդ գդակ կարողը, դու ախպեր ջան, կարմիր բազկաթոր ես ուզում ազգային ժողովում, կապույտաթոր, չգիտեմ, գործադիրում, որ գրողի չես ավ ջհաննամում, չգիտեմ, այնտեղ Իլոն Մասկի հրթիռում, որ պետքա թռնի, տիեզերանավը հասնի Մարս մոլորակ, այնտեղ կապույտ գույնին, կանաչ գույնի, չգիտեմ, ինչ աթոր ես ուզում հատուկ ռեմենով, կնի կտաչիս նստի, ծիրույի ձախից նստի, չգիտեմ, որ ինչ ուզում ես կյանք, բայց դու ես ինձ ասել, որ դու աննող ես, արա, ընգել եք ես շանոր արա, անընդհատ նույն թեմայով պետք է խոսանք, դուք է հելնեք ասեք իխի խոսում, կարող գիտի եկել աստը պտի իշխանապողություն լինի, հա կյանք, եկել եմ ստը, որ իշխանապողություն լինի, պրոբլեմըդ որն ա քո, այն որ քո կտերը դու պատմում ես ինչի չես կարում անես, ինչի չի ստացվում, ու ես գիտեմ, որ դրա պատճառները ոչ թե օբյեկտիվ են, որովհետև օբյեկտիվից այդքան խելքս կտրում ա, որ այդ կտերը չուտեմ, այլ սուգուբը քո փայ անձնական նեղ սուբյեկտիվ են, այդ չասեմ, չի կարելի է ասել, որովհետև լիքը փող ու ռեսուրս ունեք, ու լիքը մարդիկ ունեք, ու ինչ-որ ծրագրեր, իրան գնալու են իմ հետևից խոսան,
Ու մարդկանց ասա իր լայվերը մի նայեք իր IG-ից դուրս եկեք, իր Telegram-ից դուրս եկեք, իր ու կգնա կպատասխանեք իրան։ Մեզ ասում են, որ մենք իրանց բերած մորթուց գդակ չենք կարել։ Խնդրեմ, ահա գդակը, բեմի վրա, բոլորը տեսնում եք այս գդակը։ Նիկոլ չկա, մենք մեր առջև դրված խնդրին հասել ենք։ Նիկոլը գիտի, որ ինքը չկա, երեխեք։ Նրան միայն մնացել են պաշտպանելու ուսապարկերը և ոստիկանությունը։ Կյանք, ես գիտես քանյա տտես ձայնագրություն կհանեմ անցած տարվա սաղ միտինգներից, տոշնի նույն բանն էր ասում։ Հատկապես ընտրություններից առաջ։ Այն որ մենք հատուկ փուլերով, ես չգիտեմ որերորդ փուլն է, այսօր վրոզի մի հատ փուլ մեռավ, ու նախադու մի հատ թազա փուլ ծնվել է, այդ թազա փուլը որ ծնվել է, հլա երեխու անունը բան չեն դրել, դեռ նոր են ծրցան տվել, թե որ կարմ, ու չգիտեմ, չոր դեղին քարտը որ պետք է կարմերի չի կարմերում, այդ երեխուն տես ճպստում խփում են այդ նորածին Էսյանեն, որ լացի տուտուզիկը կարմերի մի հատ զենհանի թուշիկը կարմերի Էսյանեն, այդպես կապույտ մտած մնացել է հերոտանից տեղից էլի, չի ծնվում։ Ուզում եմ ասեմ, եթե դու անընդհատ վիժեցման պրոցեսի հետ ես մեզ դեմ հանդիման, ընդդեմ մեր կամքի, որը շատ ավելի կարևոր է, քան քո բայկեքը, մեր համազգային կամքը, ինքը քո այդ բզիկներից քաղաքագիրտ սահմանադրաբար ռուսի դաբրո, չգիտեմ, տատուս դաբրո, պապուս դաբրո, մենք գնացինք, հանդիպեցինք, այսինչ դեսպանի, այնինչ մեսպանի, այդ սաղ բայկա է։ I don't buy it. Ոտես հազարդ հեղաշրջման մասին կարծածած ինվորմայությանոցող ու մարդ եմ, կամ դու չես կարում, ինչի դեպքում դու պետք է յանտաս, ուղեղներս այն բանիս չան ես, կամ չես ուզում, ինչի դեպքում եվս պետք է յանտաս ու ուղեղներս այն բանիս չան ես, բայց պատրաստելս 15 վեդրով սենց օրական ամեն մարդուս բան ուտես, էլի մուննաթ ուտես, ոտև կարող է գիտեք մեր երկիրը ձեր համար ինչա, ուստա կատվի արհեստանոցը, ինչը, ինչի տեղ եք դուք մեզ դրել։ Ես ճիշտ գործողությամբ այս ամեն ինչը իրականացնելու կողմնակից եմ, ես դրա ինչպիսին լինելու, որպիսին լինելու, ինչ փուլային եւ այլ եւ այլն, այդ ամեն ինչը ընտիր ընկալող, հասկացող մարդ եմ, որի մասին խոսացել եմ 2 տարի, հա։ Անընդհատ նույն բանն եմ ասում, ու ոչ միայն ես։ Այդ հրապարակում մասնագետ մարդիկ կան, եւ ոչ միայն այդ հրապարակում, ես էլ եմ իրանց պես դարձել, հրապարակից դուրս եմ նստում, իրանք են հրապարակից դուրս նստում, ու մենք նայում ենք, որտեվ մասնագետից պետք է նայես ինչա կատարվում, որ հասկանաս։ Ովքեր այդ սաղ գեղեցիկ մեխանիզմները կդնեն ու կշարեն։ Այդ նույն Վազգեն Մանուկյանի, որ հարց տա, Ղարաբաղ կոմիտեի կատարած մարդը, ինքը կպատասխանի այդ հարցին, ի տարբերություն ոմանց, ովքեր չեն պատասխանում այդ հարցին։ Ինչի ես այդ մարդկանց ընդեղ չեմ տեսնում։ Ինչի ես իմ վայնի կոչում ունեցող մարդկանց, ովքեր ընդունակ են այդ ամենը իրականացնելու, հստակ գործողություններ անելու, բարձունքներ են վերցրել, ես են վերցրել, ինչ ես իրենց չեմ տեսնում ընդեղ, ինչ եմ ես ընդեղ տեսնում, չոր տարօրինակ ծագման աղջիկ ու տղեկ, որ չգիտես ինչի ուզում են իրենց թայֆայական այդ բաներով, ինձ այդպես բան են, ոնց որ հայսկուլը լինի։ Տեսել եք, այն ամերիկյան կինոները ավակ դպրոցում են, որ ցից կրուժողներ են լինում աղջիկի տղեկին, ընդ բուլիներով ոտած ման են գալի, մարդ են ման գալի, տիպը նեղացն են բա։ Այդտես ձևովն իրանք քայլում ոտած խոսում են իրանք բան։ Ու ցից աչքի տակով իրան են նայում, տեսա՞ր ով վրանը մտա, ոնց ինչ են խոսում, ինչ որ էս բաներ, ու որ դու ես խոսում ես, ասում ինքը եկել է մեզ պարակտի։ Այդ մենք չենք այտենց տիկրակելով իրան նայում, չափում, ձևում, հաշվում, գումարում, հանում, բազմապատկում, բաժանում, ինչից են մնացած քաղաքի սիրտը խառնում է։ Որտեվ քաղաքում ոչ դեբիլներ են ապրում, ոչ քորեր են ապրում, մենք մեկ ազգ ենք ու մենք մեր արժանապատվության կոնկրետ զգացողություն ունենք, որը այսօր զզվում է համետ իշխանությունից, հենց զզվում է ձեզնից, դու այդ փաստը, իրանք զզվում են ձեզնից ու սրանցից, ու իրանք սեղմված են զգում, ու մարդիկ ասում են, ես չգիտեմ, արտագաղթեմ թե մնամ, արտագաղթեմ թե մնամ, то есть այդ մարդը ինքը ձեր անգործության պատճառով, որտեվ իշխանությունը թուրք է, դու ես ինձ հետ համաձայն ես, ու ինքը թուրք է, բայց դու իր հետ կռիվ չես տալիս, այնպես ոնց որ թուրքի դեմ է պետք կռիվ տա, դու իր հետ կռիվ ես տալիս, այնպես ոնց որ պարլամենտում կողքից նստած մարդու հետ մի քիչ ինչ-որ բան համաձայն չես, այ քալայա բանա տալիս եք, ժողովուրդն է մի քիչ փողոցում կգոռացնենք բան, այտենց հետո կուղարկենք տուն, հետո տենց կմտածենք ինչ ենք անում։
Ես ի՞նչ кайֆերի մեջ եք։ Մարդիկ չեն տեսնում այդ թայֆա բազությունը։ Ես ընդեղ այդ պիրիդավոյում ես այդպես մարդիկ չեմ ուզում տեսնել, ուզում հարդ լուծող ձյաձյաներ, այն որ լրջություն կա։ Ամեն այդ վարկյանի մեջ, ամեն այդ պահի մեջ, ամեն այդ օրվա, այդ ամեն երեկոյի մեջ ինքը խորուրդ կա ու ինքը աճում է, ինքը պետք է ինչ-որ կետի հասնի։ Ու այդ կետը ձեր խոստացած թե ժաշուն, թե ժգարուն, թե ժձմեր, թե ժամար 1 2 3 4 համ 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 քանի ախպեր գրամ ու գամնա, այլ կոնկրետ այդ այն որ հրամանատարը որ ասում է երեխեք ջան, սկսելու ենք այս կետից, գնալու ենք այս խորխորատներով, այն մի ձորը ասենց իջնելու ենք կամած-կամած, ընդ բարձանալու ենք սարը մի քիչ ձուն նելու սպիտակ բաները, որ շունք կաշեք ձեր վրա, այսքան պայոկ ունենք, այսքան ենք ուտելու, այսենց ենք անելու, ստեղ այսքան վտանգներ կան, թշնամին կարա դիվերսիանի SSS կետերից, կարան ինչ-որ հարձակումներ գործեն NNN կետերից, որպեսի չլնի SSS բաները անեք, պտի գնանք A կետից, հաստեք B կետ, հորը սարև, հիմա դուք հերիք չի դոպում եք A կետում, դուք ինձ ուզում եք ապացուցեք ինչ-որ գեղեցիկ փիլիսոփայական ճշմարտության, որ Քտոն, Պլատոն, իլի Արիստոտել Բերդեց, իմ բան տենց էլի, որ A կետը նույն ինքն է, ինչ-որ B կետը, եթե մենք դիտարկենք այս հետաքրքիր տեսությունը, մեկ այլ վերացական տեսության, կարելի է նույնիսկ քվանտային ֆիզիկայի տեսանկյունից, ապա մենք կարող ենք տեսնել, որ պրինցիպիան A-ի և B-ի միջև այդքան տարբերություն չկար, այսինքն կարելի ասել, որ մենք այստեղ A կետում ինչ-որ բաներ ասելով, B կետը ինչ-որ մի պա, ինքն իրան կվերանա, տոլի ինքն իրան հրաժարական կտա, տոլի ամեն ինչ կվաճառի ռադը կքաշի կամ ինչ կանի, ու մենք այդ ժամանակ կասենք, ահա, տեսակ, որ A կետում մնալով, կտեր տալով բանը, ինչ-որ մի պա, հնարավոր է, տուպը գտնել դատարկ B կետ, ընդեղ գնալ նստել, ասել, այս կետի դատարկելը տենում եք, ես եմ դատարկել B կետը, այն որ, հը, կյանք, Բաքուն ինքն իրեն չի հանձնվում, you actually have to get there, ջոգում ես, իմ ազգան ժողովում Բաքունը, Անկարանը, մեկում ես Թել Ավիվն էլ է Երուսաղեմի հետ միասին երևում դուս գալի բան, ընդ Լոնդոնը վաբշե ընդեղ բան է, արմատակալվալա բան, Վաշինգտոնը կայֆերի մեջ է, Ռուսաստանը լանդա պերեկուրի է դուրս գալիս, երևի տենց պետք է իրան ծխելուց բուժել, ինչ-որ այդ վիճակից հանել, թոքերը բաները ստուգել, մաքրել կոռուպցիայից, վատ մտքերից, որը ծուխ առաջացնում է մարդու ուղեղում եւ այլն, ասել մի վախեցի, կյանք մտի զալ ընդեղ բան, քո մեջ կա այս կոմենկոմ, ու տենց էլի, մի հատ մաքրենք, այս պալյանկեն, լավ չի վիճակը։ Ես է ճշմարտությունը, եկա տեսա, հասկացա, ես ուրիշ բան ստեղ չեմ տեսնում, ես տեսնում եմ լիքը կտավատի ձետ վաճառող շատ բարեհաջող չարչիներ, վաճառական ամոթա ձեզ անվանելը, այդ որ հելնելու եք, մեզ ասում են նախշունը բաջի, հա, հելեք, այդ նախշուն բաջի չեք պարեք ստացի, հա, կարելի է, մի օր նաև արցախյան պարերի երեկո բան, տենց էլի, այդ արցախցիներն էլ խեղճ մարդիկ գալիս քայլում են այս կոմենկոմ, այտենց ասեք երեխեք բանը, պար սովորացրեք այս կոմենկոմ սենց էլի, զբաղմունքա բանը, հազար ամոթ ձեզ, այդ ձեր սախկտերի համար, հազար ամոթ ձեր քաղաքական զամաշկեքի համար, հազար ամոթ, որ դուք այնքան չկաք, որ այս համազգային ամոթի երևույթը, որը դուք լեգիտիմացրեցիք ընտրություններով, դուք գոնե այդ ընտրությունների չափով կանգնեք ու ասեք, այն բանից ենք կերել, գնացել ենք այդ ճանապարով, հասկանում եք, ձեր արջև կրկնում եմ, կանգնած են մարդիկ, ովքեր թուրքի դեմ են կռվի դուրս գալիս, այդ իրանց առաջնորդելու հավակնություն ներկայացողների համար որոշակի մարտահրավեր է, այդ դու պետք է քո մեջ զգաս, դու այդքան կաս, այդ որակի մարդկանց առաջնորդես, թե չէ, ունենք ճապոնական մարդ արվեստում, այդ շատ կարևոր է, որ մարդը հասկանա, ինքը կարա ստանձնի նման բան, թե չի կարա, կարա թե չէ, ոչ թե պրոցեսում սովորի, այլ այնքան լինի, այնքան այդ շկոլան անցած, իրա վրից շկոլան թափի, ինքը բան չասած, այդ շկոլան, ես ձեզ ասում եմ, ես ընենց նախարարի, պաշտպանության նախարարի ժամանակ եմ վերլուծությամբ զբաղվել Հունաստանի պաշտպանության նախարարության առընթեր ինստիտուտում, այդ շենքի մեջ չի եղել այդ ինստիտուտը կստացի, ինքը շատ հեռու է աշխարհագրորեն եղած եղել, որ հանկարծ մենք վերլուծաբաներով ոչ մի անձնական, ընկերային, ինչ-որ թայֆայական հարաբերությունների մեջ չմտնենք այն բաժանմունքների հետ, մարդկանց հետ, ու մենք խորհրդատվություն պետք է մատուցենք,
Այդքան կարևոր բան է։ Ճիշտ խորհրդատվությունը այդքան կարևոր բան է, անաչառ բան է։ Մի նախարար կար, որ ինքը հլի երրորդ աստիճանի աստիճանով ոտքով բարձրանալուց 5-րդ հարկի ժողովուրդը իրանցից անկախ ոտի էր կանգնում հավասար զգաստի, սպասելով երբ այդ մարդը հասնելու իրանց հարկ։ Որտեվ շկոլա անցած մարդիկ այ տենց աուրա ունեն, իրանք տենց ներուժ ունեն։ Իրանք տենց շնորք ունեն։ Ու իրանցից ներշնչանք է ստանում այն հասարակությունը, որը շատ լավ էլ գիտակցում է իր առջև ինչ խնդիր է դրած ու ինքը ինչի է պատրաստ, ինչ զոհողության է պատրաստ, որ գնա։ Դուք նույն սաստավն եք, որ Արցախից առաջ վախեցավ ու ոչ մի բան չարեց, ու էլի սա տժի քաղաքական кайֆերի մեջ է, շատ լկտի ձևով, ու Արցախի այդ վիճակը չկանխվեց։ Հետո պատերազմի ընթացքում ոչ մի բան չարվեց, որ դա կանխվի։ Հարգելի արցախցիներ, ոչ մի գեներալ, ոչ մի քաղաքական գործիչ, լինի ընդդիմություն թե իշխանություն, արժանի չի ձեր արդարացումներին։ Մեր ազգը արժանի չի որևէ արդարացման, այդ մեծ անասուն, անիմաստ ապուշ, այդ զատիայի մեջ, այսինքն թակարդը ընկնելու բանով։ Մենք հպարտանալու ոչ մի բան չունենք, մենակ կարան հպարտանալ այն տղերքը, այն մարդիկ, ովքեր լինելով դավաճանված Արցախի իշխանությունների կողմից, Հայաստանի իշխանությունների կողմից, ալամ աշխարհ իրենց դեմ կռիվ եկած, իրանք շարունակեցին կռվել։ Ու մինչև հիմա։ Մենակ իրանք կարան հպարտանան։ Ու իրանք մենակ ունեն այնքան իրանց մեջ զգայողություն, որ կարողանան ինչ-որ մեկին արդարացնեն կամ հաստատեն։ Բացառությամբ, երբ որ իրանք չգիտես ինչի, վերցրեն ու իրանց անցած ռազմի ճանապարհը, եկի խառնեն ինչ-որ քաղաքական ճամբարների հետ։ Չի կարա կրված մարդը այս վիճակում, որ թուրքը տիրել է երկրին, մտնի քաղաքական ուղղվածության ինչ-որ ճամբար, ինչ-որ ձյաձի տակ անցնի։ Չի լինում այդպես բան, կամ մտածի, որ Ռուսաստանն է իրան փրկելու, կամ եսի ինչ ամոթա, մի արեք այդպես բաներ։ Դուք այն մի զուլումը չեք կանխել։ Ոչ առաջ, ոչ ընթացքում, ոչ էլ հետո։ Դուք եթե որ հայտ եք ներկայացնում առաջնորդության, ձեր դիմաց կանգնած մարդը այդ շատ լավ է գիտակցում, որ դու ոչ մի բան չես արել ճիշտ։ Դու նոյեմբերի 9-ին ներկա չես գտնվել։ Դու հետո հունվարին, դեկտեմբերին, փետրվարին դու իրա քեզ տված այդ ոչ թե փողոցի, այդ համազգային, դավայց է գնում ենք իրան ձերփակարենք, այնոր սխ ծակուցուկերն էին մտած, հիմա ոչ մեկ ծակուցուկը չի, հիմա խժում են ձեր վրա։ Ու չերես ձեզ մեր վրա, այդ ձեզ ներելու չի, արցախցիներ ջան, դա ներելի չի, չի կարելի։ Հայեր ջան, այդ ներելի չի։ Չի կարա քեզ ներկայացնող անձը քեզից ծաղրի առարկա սարքի, ամբողջ աշխարհով մեկ դարձնեն ոտի չուլուփալաս, ով ասես գաբրեկները, ոտը ոտերի մաքրի։ Այդ ես գիտեմ, որ իմ երկրում կան այդ ամեն ինչը հստակ գիտակցող, դրա հետ աշխատելու ընդունակ, վերջնական արդյունք բերելու ընդունակ մարդիկ, ու եւ այդ մեկ մարդը դուք չեք, երեխեք, դուք չեք։ Մալացի, որ այդքան քայլեցիք, չնայած ես լնեի, ասեք, ասեի, ինչո՞զա տուպես էլի, իմ տրեներալները տենց կասեր։ Այսինքն, եթե դու այդքան քայլում ես, դու ոչ մի արդյունք չունես, ու քո այսօր թվարկած Էդվորդենց, մենք չգիտեմ ես ինչ արեցինք, երկու էտ ասելով չի, կա, անկնդը մի հատ յետիմ կա, առավոտի ծիրիկուն 100 հատ փաստա, սպիսակով մանա գալի, այտենց ասումա, փաստ համար առաջին, փաստ համար երկու, գրողուսև ջանդամ, Արցախը կորել է, տղեկը կորել են, հիմա Հայաստանի վրա է զուլումը գալի, ես ձեր այդ кайֆերի զամաշկեքի հավեսը չունեմ, ժամանակն է չունեմ։ Ու դու հայրենիքից վերջ ես, որ ես ինչ-որ այտենց բան է, էլի այտենց գնակ խոսակ մեր հետևից, մեր չգիտեմ էսյան է, մեկ է, ու բան չի կարելի, բանդիմության մասին միայն շշուկով բան, դե մենք հիմա իրանց հոչենք բան անել, բա ով անելու, բա ով անելու։ Ես ընդ գործից հասկացող մարդ եմ ուզում տենամ, ցավը տանեմ, ինչ-որ տարօրինակ բան եմ ասում։ Դուք այդ մարդիկ չեք, ով որ Թավիշա բերել իշխանության, Թավիշի հետ պաշտոնավարել, ախպեր ուզում ես 15,000-ը, չգիտեմ, մեղայական նամակ բեր ներկայացրու, որ ես ինչ օր, ես ինչ ժամի չկարացա քնեիր, հելար նամակ գրեցիր,
Ելար թղթից նավակ պատրաստեցիր, դրեցիր գետակը, իմ փոքրիկ նավակ երկեցիր, ընկճված էր, կաշկանդված էր, չգիտեմ ինչ։ Խեստի կարա պեդի մուդը սելո, չեմ ուզում, էդ իմ համար բան չի, ասնվանի չի կյանք։ Ինձ կոնկրետ թուրքին աթոռից անած մարդու խոսքն է ասնվանի, ու այսօր էդ մարդիկ կան, խիկալի ոտատակ ընգնում, ձզումա խնդրե վապշե։ Ես ձեր մեջ առաջնորդ չեմ տնում։ Քաղաքացի շարքային աննան եմ, չեմ տենում ախպերո, զորով չի։ Ես գիտեմ, որ դու թուրքի չեմ, թուրքի դեմ չես ինձ կռիվ տան, ես ուզում թուրքի դեմ կռիվ գնամ։ Ես սաղ տարածը շրջանի զամաշկիկը հասկանում եմ, ես գիտեմ ինչ է կատարվել ու անասունի 2023-ից առաջ և հետո հատկապես։ Ու ենքան քո այդ կայֆերի մեջ խորացած ես, արա թքած ունեք թուրքը ընդ ինչ արեց, են ինչի ինչ արեց, էտը պրոստ նենց ասում եք, ինչ որ տենց պցիշկ է, գալչկ է կանելու համար, բա այն իմացողը, հասկացողը, որ թուրքը գալի, կհենի տենց աննպատակ կայլիկը, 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 հենի ինչ որ, թիվ մեկ, պաստ համար առաջին, պաստ համար, չկա տենց պաստ, Փաստացի երկրում թուրքը մնում է իշխանության, փաստացի թուրքը հանձնում է, ու այդ քո բանով չի, որ ինքը հելը չի ստորագրել, ինքը յետիմ շունա, որ իր իշխանությանն է կախված, իր համար խաղացնում է, քեզ էլ է խաղացնում, ռուսին էլ է խաղացնում, այն մեկին էլ է խաղացնում, որովհետև թուրքերն են գծել իր խաղի ծրագիրը, ես էլ թուրքերից գիտեմ, հարցը ոչ դու ես, ոչ ինքն է, ոչ ես իմ երրորդ, չորրորդ ազնվորությունն է, ինձ վաբշե դաֆիգա ինտերեսն կտովի տակի է, վաբշե ինձ հետաքրքիր չի, ես չեմ եկել ձեզ սիրեմ, հավատարմության երդում տամ, ինչ որ ձեզ ենթարկվեմ, ու կստացի, իմ ամուսինը այսքան տարիների դաշնակցականը, երբ որ լսեց, որ ինձ ասել եմ, որ ինչ-որ մեկին ես պետք ընդունեմ որպես առաջնորդ ու ենթարկվեմ, ինքը ձեզ հարգանքներով փոխանցեց, ասես թուն ինձի մտիկ չես ներ, անոր ինչպես պիտի մտիկ գնես, էդ են իմաստով, որ ինքը գիտի, որ ես մարդ եմ, որը ընտրում է ով կարա իրան առաջնորդի, ինքը ուզեցել է, որ ես մեր իրեք երեխեքին ատենց մեծ ասնում, ամեն եթիմ իրեն չդառն է առաջնորդ։ Ես իմ երեխեքին ատենց եմ մեծացրել, ես իրանց ծառայում եմ որպես ժվոյ օրինակ, ու ամեն եթիմ քեզ չի կար առաջնորդի։ Այս բարից ով գյորմա մի շվում ուզում է նեղանա, նեղացեք, արա, այս երկու տարի չի արա, այսի չորս տարի է, ու ես իմ երեխեքին այսքան, որ չեմ տեսնում ու ստեղ եմ, դու պետք է այնքանը լնես, որ ես ասեմ արժի ես մարդը, որ ես իմ երեխուն չեմ կարում տեսնեմ, հեռախոսներով եմ խոսում, դու այդքան պտի արժենաս, որ ես իմ ավետիսին չտեսնեմ, իմ Էդմոնին, իմ Միրայան չտեսնեմ, կամ քո աննասուն սփաթին նայեմ, որը նայում է աչքերիս ու սուտ է խոսում, չեմ ուզում ես քո սուտը, ու եվ որ չեմ ուզում, ֆրում ասում է, օ, թուն գուսակցության հասցեին պան մը գսես, պան մը չարա, 15 միլիոնան պան, 100 տարվա պան, մեկակ մշո չապ միատ 6 վիլայետի չէ պան ուզեմ ասելու, որն է քո պրոբլեմը կյան, կարող է դեբիլ 15 տվի մնացած գեղացի կնիկեմ անապատի մեջ զավակներու սորվեցուցի պայդի բզդիկ դախտագմը արնեն անաբադի ավազի մեջ դեր զորի, այպենարանը դարերը սորվին, ահը, հետո էլ գնան թուրքի արաբի որպանոցում մեծանան, հող չունենան, տուն չունենան, թքեմը տենց առաշնորդի երեսին, որ հետո պետք այն մասի ռոմանցիկ բաներ գրի, որ ես իրա անասուն երեսի պատճառով բերեխուս անապատների մեջ այբերարան եմ սովորացնում, ու ձեզ ես եմ ձեր գուսակցական թպրոցները, իմ օթիս զավագս չեն ուզեցած դեսնելու անգամ, ես ազնիվ գերբով իրենց հեռացայնով ասած եմ, որ զավագս high functioning autism ունի, high functioning նշանակի ինքը գրթական ծրագիրը պետք է օգտվի և հայկական դպրոց պիտի գա, և գուզե և դարերը գջանչինա և գարտել արքիդը, երեք դարեկանին ինձ ինքը սորվեցուցած է, դու գսած եք ատ մյուս երկուկը բերեք, իրեն մի բերեք, որը մենք առաջարկած ենք, մենք ծնողներ հավքվինք, որ ասանք զավակներ ունենք առանցին բաժին պանանք հայկական դպրոցին մեջը, որ իրեն կարողանան հայրը սորվիլ, դուք խնդիր ունեք խելացի մարդիկ հանկարծ, հատկապես եթե Հայաստան են ծնած են, հանկարծ հոն հայտնվին, և ոչ թե ձեր գամագադարներն են կոմեդիական, այլ իսկապես որոշում գայացնող, ինչ գիտնամ պրոժեներ ընող ասանք մարդիկ են, դուք շատ մեծ պրոբլեմներ ունեք, հայ, ու ես պրոբլեմ ունեմ ձեր հետ կյանք, ես չեմ սիրում, որ իմ քթից բռնած, Մովսես չլնելով տանեն ինձ անապատներով ֆրստեն, որի արդյունքում ես երկիր եմ կորցնում, կրկնում եմ, Մովսեսը, որ ֆրծրեց անապատով, վերջում երկիր ստացավ,
Ես քեզ ինձ առաջնող չեմ ընդունում, կյանք։ Խոճում եմ չեմ ընդունում։ Հեստիկա։ Իմ երեխան հույն ուսուցչից, ամերիկացի ուսուցչից, ռուս ուսուցչից, բելգիացի ուսուցչից, արաբ ուսուցչից, այնքան սեր ու բան է ստացել շնորհք որպես հայ։ Որ դուք մեռնում եք։ Դուք չունեք այդքան։ Ու այդ պրոբլեմա։ Այս սաղ որ կատարվում է։ Միած ժողովն ինչ չեք կարում անեք, որոշեք էս 70-ը երթալիք է կամ մնալիք է, ըլալիք է կամ չլալիք է։ Պրոբլեմ ունեմ ձեր հետ։ Ո՞տո հրապարակում տեսնեք, ասեք, էս աղջիկ ինչ է մեր կուսակցությանը քննադատում, ինչի՞ պետք է սեր խոստովանը, ինչի՞ համար կյանք։ Էս բաների մասին ուսի-պուսի տակից պետք է խոսալ, ինչի՞։ Մա դու տես պրոբլեմը ուր է եկել հասել։ Ես քեզ ասում եմ, մի հատ դու գնա կողքի քուչա, մի հատ թող այդ ամեն ինչից հասկացող ձյաձերը բեմ բարձրանես, հարցը լուծեն ժամանակավոր կառավարությունը գա կազմվի։ Դու էլ չգիտե մերկու տարի է, 5 տարի է, ինչ է, գնա ընկի խոր մտորումների մեջ, ինչի ընձի չեն սիրում թեմայով։ Միանից ասում եք, դե իշխ առաջնորդը նրա համար չի, որ սիրեք, մյուս կողմից մեր հետ չեք խոսում, որտեվ недостаточно любим։ И принимаем. Я не принимаю вас, ախպեր։ Լիդերի իմ համար կոնկրետ որակավորումներ ունեցող կատեգորիա է։ Ինձ պետք չի, որ դու ինձ տանես, ֆրստես, հետո գնաս մտնես ազգային ժողով։ Ու կապ չունի, դու կարող ես գնաս ընտրության, կարող ես կրկնում, դու մեծամասնություն ունես, բայց քո այդ զամաշկեքի հետևանքով դավաճանը, որը իմ երկիրը, իմ հողը տարի Թուրքիի նվեր է տվել ու շարունակում է տալ, ինքը վիզիտելի ըլնելու է անդիմություն, ինքը նստելու է այնտեղ բանը ունենալու։ Դրա համար դուք եք պաշտպանում իրանց, մենք չենք։ Էն ոնց եք դուք անվանում, ասում եք լատենտ նիկոլականներ են, ովքեր այստեղ չեն գալիս։ Հոգնել չկա, նահանջել չկա, կյանք։ Ես կոնկրետ քեզնից նահանջ ունեմ անելու, որովհետև դու լավտեղ չես տանում, քո տարած ճանապարհը քարտեզով իմ երեխան չի խոսալու վերջում։ Իսկ պետք է իմ երեխան խոսա։ Ինձ պետք է իմ Հայաստանը ինձ խոսա, իմ Արցախը ինձ խոսա, որ աշխարհը լսի։ Ուրեմն որ դես հրապարակում ասում ես, աշխարհը մեզ լսեց եւ իմացավ, ես աշխարից եմ գալի, չկա տենց բան։ Okay, չկա տենց բան։ Օգտագործում եմ Պագալովնը դրանց է, ձեզել, ձեր պատճառով ինձել։ Ես չեմ սիրում օգտագործված զգալ։ Ես այնպիսի առաջնորդներ եմ ուզում, որոնք կարճ ժամանակում կոնկրետ իմանալով ոնց է եթիմը հերացվում ցանկացած տեղում, ցանկացած վիճակով, իրանք դա իրականացնեն առանց ձեր միջամտության։ Thank you very much։ Փորձեցիք, չեղավ։ Okay։ Մի տենց հեքիաթներ, տրեյլերներ, իսկ գիտեք, հունիսի 18-ին չգիտեմ ինչ ալինել, օգոստոսի 2-ին չգիտեմ ինչ ալինել, իսկ հետո կգա սեպտեմբերը։ Սեպտեմբերին կսկսեն ազգային ժողովի նիստերը։ Հետո բայց այդ ընթացքում կարող է ինչ-որ մի բան լինի, որ շատ արագ ձևով պետք է մենք մոբիլիզացվենք, բան էլի, այդ action-ը ընդենց պահում բան, այսպես սպասենք, ես նստենք, սպասենք, տեղ չգնանք, տեղ չգնանք, ով որ սփյուրքից եկելա, ոչ մեկը տեղ չգա, այսպես կնստեք, կսպասեք, այսպես փշալերի, փշաղաների վրա այսպես կսպասեք։ Կարող է մի բան լինի Էսյանեյան։ Հելնեն գրանք անենք, ես դες չեմ ուզում։ Իգոր Խաչատուրով եմ ուզում կյանք։ Վազգեն Մանուկյանն եմ ուզում։ Իրանք պետք է որոշեն, այտենց մարդիկ, ովքեր գիտեն ոնց են այս ամեն ինչը կատարվում ու ճիշտ ձևով, որ ԿՊ-ին էլ ված չլինի, ոչ մեկի ված չլինի, դատախազին ված չլինի, ոչ մեկի, սա լավ լինի, հանուն հայրենիքի։ Դες ասում եմ ինչ անել, էս պետք է բարձրաձայնել, այն բաները, որ դուք մտածում եք, ես խոսում եմ ին վրա է ու դար գալիս, ասում եմ դուք բարձրաձայնեք, դուք ոնց զգում եք, գնացեք ասեք։ Ես իրանց ինձ առաջնորդ չեմ ընդունում, ես դες բացեի բաց ասում եմ, խնդիր չունեմ դրա հետ։ Շատերը որ իրանց հետևից գնում են, իրանց հետևից էլ խոսում են, բայց իրանց երեսներին էլ չեն ասում։ Շատ խելացի մարդի, ես բավական չեմ հասկանում, ոնց կարա խելացի մարդը իրանից ոչ այդքան ավելի խելացին ընդունի իրան առաջնորդ։ Ես պրոբլեմ ունեմ դրա հետ։ Ո՞տեղ ուրիշ բաներ աստեղ տեղի ունենում։ Ու մեզ հետարքի չեն այդ ուրիշ բաները։ Ես Թուրքիդ եմ պայքար եմ ուզում։ Ես չեմ ուզում, որ ինչ որ մեկը Նիկոլին կես ժամով ինչ որ բան ապացուցած լինի, որ տիպը տես մի քիչ սենց անես, ես փողոց կբարձրանամ, ինչի ինչ գիտեմ ինչ կանեմ։ Իմ բարձրացած փողոքի հետևանքով ինքը չստորագրեց։ Yeah։ Բանավոր համաձայնությունները, որով էս ամեն ինչը կատարվում է, ու Թուրքը ամեն օր մտնում խորանում է մեր տարածքում, բայց որտեղից է գալիս։ Իմ բանակը գլխատվում է, ԱԱԾ-ը ֆաքսիչիսկի չկա,
Թուրքերը անշարժ գույք են աչու ձախ առնում։ Այդ ո՞նց է, դրա դեմը ո՞նց է առնվում։ Դե համար, երբ որ ինձ ասում են, որ տիպը հնարավոր չի, այդ հեշտ չի, մի օրվա բան չի, չգիտեմ ինչ, ես ուզում եմ այն առաջնորդին, որը ինձ կոնկրետ ասում է, այսքան օրում, քո բերած մորթով, ես կկարեմ այսպիսի գդակ, հեսա ես քո գլխի չափնը կվերցնեմ, ես կիմանամ դու ինչ տակության գդակ ես ուզում եւ այլն եւ այլն, իսկ սա պահանջները կհարգեմ, ըստ այդ պահանջների կձևավորեմ օրակարգ։ Իրանց մոտ օրակարգ չկա ու դու կտեղ որ կանգնած եք ու սենց խուլ եք, այդ լսում եք, դաժե երբ որ գոռում եք, բայց հասկանում եք, որ ընդեղ ոչ մի բան, այդ օրիջինալ դատարկությունը։ Այդ ենթադրումը, որ դուք էլ եք հասկանում, որ ընդեղ չկա բովանդակություն։ Տո ստորագրի, տո չստորագրի, նոյեմբերի 9-ի այդ անասուն հայտարարությունը, ինչի՞ ոչ մեկ չի ասում, որ ստոդիալո նապայ։ Ինձ այդպես արա, ես այդ տեսակ առաջնորդ եմ ուզում, որը գիտի, այսքան ընթացքում, SSS պայմաններով նման գործողություններով ես A կետից ձեզ բոլորդ կհասցնեմ B կետ, ես իր հետևից կգնամ։ Բայց դու, երբ որ կանգնում ես A կետում, ինձ ուզում ես համոզես, որ քո կանգնած A կետը նաև B կետը, ես այդպես մաթեմատիկա չգիտեմ, չկա այդպես բան։ Պիֆագոր ձեզան այդպես բանը չի ասել։ Պիֆագոր ձեզան կոնկրետ ասել է A-ն մի հատ բանը, B-ն մի հատ ուրիշ բանը, A-ից B ճամփեն մի հատ լրիվ ուրիշ բանը։ Ու դուք Պիֆագորից ավել չեք։ Ես ուզեր առաջ կանգնած եմ Պիֆագորից հասկացող մարդիկ։ Ովքեր նայում ասում են՝ «Սով այս, ի՞նչ ես, Երևանյան»։ Հա, իրանք է ֆորում սենց են անում։ Դե մեր ազգը չի սիրում, էլի, լիդերներ չի սիրում։ Ախպեր, когда-то լիդերը վելեսը չեմ սիրում։ Մեկը գասի, ես լիդերովից կանեմ, տանգո եմ ուզում ապրեմ։ Ասենք ես պա տանգո ապրել գիտեմ, ինքը չգիտի, բայց ինքը ասում է, դե ես առաջնորդն եմ, ես քեզ պտի։ Ուսս կանգնածա տեղում։ Ու ես եմ որ գիտեմ, որ կարելի է ոտը ստեի ստանալ, ձեռնդեի ստանալ, սեն շարժվել, այն շարժվել, այս անել, այն անել։ Ընդ մուզիկայա կորում արդեն բան, ընդ ուրիշներն են արդեն հաղթում Էսյանեյան։ Ինքը բայց կանգնածա, ինքը առաջնորդա էլի, այսպես կան փեդիպես, այսպես կանգնածենք, ինքը սենց է անում։ Ոչինչ որ սախտենում եմ, որ ես պարել չգիտեմ։ Գլավն է, դու ընդունի, որ ես առաջնորդեցի ես պարը շատ լավ ու քեզ շատ հաճելի էր ես պարը։ Չէ կյանք։ Ես այդ պարը չիմ պարում։ Ես կոնկրետ գիտեմ տանգո ոնց եմ պարում։ Ու ես տանգոյի հարցը։ Հավաքված ժողովրդից ձևավորվում է օրակարգ, որը մատուցվում է գեղեցիկ ոտնոցի վրա այն պարամետրերով, որ քեզ այս պահանջում է հավաքված ժողովուրդը։ Ու չես կարա մարդիկ գան մի օրակարգով, դու այդ ֆրստես դարձնես մի հատ ուրիշ օրակարգ։ Ու ես կարամ, խոսքի միջի ես 3-4 օր, 3-4 գիշես կամ ես անընդհատ խոսամ։ Որովհետև ինձ անենց են ստել, ինձ անենց են ստում, ինձ անենց են պարտադրում, որ ես ստերը ընդունեմ, ու ես զզվում եմ։ Ես չեմ սիրում այդպես բան։ Ես ոչ Նիկոլից եմ ընդունում իր ստերը, ու նույն ձև։ Այն ժամանակ եմ խոսացել, որ շատ այնց մարդիկ սենց ինչ որ կասկածանքով ես կոմենկոմ։ Ո՞տես նյուխ ունեմ, ես հասկանում եմ ինչա կատարվում։ Այն նույն ձև ես ձեր ստերն եմ տենում։ Ու ի՞նչ գույն ուզում ես ներքի, ուզում ես երրագույն ներքի, դրոշի գույներով ներքի, բայց սուտը սուտ է։ Ո՞տեվ դրոշը ներկելով չի, դրոշը կոնկրետ հողը, կոնկրետ դուշմանից պահելով է, ու դու դա deliver չես անում, ես դրա համար եմ եկել։ Ես չեմ եկել, որ դու մինչև աշու կայֆավա տլես, մինչև կմտնես ազգային ժողով, ինձ է հեքիաթներ կպատմես ճամփի, որ ես իրան իմպիչմենթ ես անելու։ Տո լավ է։ Չուլանում էլ Անգլիան ու Բրիտանիան 4-5 հատ Նիկոլ ունեն պատրաստած։ Ու կոնկրետ աշխատանք են տանում կոնկրետ ֆինանսներով։ Այդ թայֆայական վիճակներից էլ այդ աղանդավորական կայֆերից դուս եկեք, հայրենիքի մասին է խոսքը։ Ոչ թե ձեր համենք ինչ որ ջանդեմ գնացիք քայլեցիք, ես տենում եմ մեկը քթից տարած տանում քայլացնում ես, չեմ գնում, չէ՞։ Դուք ձեր երեխեքին տենց սովորեցնում եք, չէ՞։ Մեշոկ պապան գպա, պապին գալիս է, քեզ կոնֆետ առաջարկում, այդ ուրիշ տեղեր է տանելու։ Ախպեր, ես մեշոկ պապի չեմ սիրում, ես տենց իմ մամա պապա մի ինձ տենց են մեծացրել իմոնք։ Չեմ ուզում։ Ինձ ուրիշ առաջնորդ բերեք, օքեյ։ Այսքան բան ու մեր դուր չի գալիս, հեստիկա, գնացեք ինչ ուզում եք եղեք։ Հավես չունեմ։ Ես կհամագործակցեմ մարդկանց հետ, ում կընդունեմ աներկ բայորեն որպես ինձ առաջնորդ, ճիշտ ձևով, ճիշտ որակավորումներով։ Ու ես հարցեր կբարձրացնեմ, երբ որ իրանք ինձ դայաղեն ինչ-որ մի հատ մարդ, որը իբր որ ասում պարել չգիտի։ Ես այդպես բան չեմ ուզում։
Կամ ես գործը ճիշտ ենք անում, առանց ձեր քաղաքական զամաշկեքի ու թուրքին հեռացնում ենք, կամ էլ ախպեր ջան, ասեք, որ խաղը ձեզ կայֆ է տալի, ձեզ մենակ թողեք ձեր խաղի հետ. Այդ չպարելը, որը համոզում եք, որ շատ գեղեցիկ պարա, ատենց ինքները ձեզ նստեք համոզեք. Ուստեղ վրան չվրանի հարց չէ, որ գրել եք ինչի վրանով պետք է լինել, պայքարը չէ, կայքյանք, վրանով չէ, ու ես քեզ ասեմ 40 օրով չէ, ու 2 տարով չէ, կոնկրետ գործողություն է, ենթադրում ա, գնում ես, բռնում ես տարականին, անում ես ինչ-որ մի բան, ու դրա մասին իմացող լիքը մարդ կա, այդ նույն հրապարակում, որ գալի կանգնում են, ուսից շարունակում են լսել այդ աբսուրդը, որ տեղի ունենում, այսքանը կներեք, անընդհատ կրկնվում են, բայց այս շուն ու կատուն, ու որ դուք արդարացնում եք, հա, տենց էի չէ դրել վերնագիրը, մի վարկյան, է շատ կարևոր պահը, է շատ կարևոր պահը, ես էլ ասեմ, ու տենց գնանք քնենք սաղը, չկան որ հնարավորա քնել ես պայմաններում, արդարացիր, արդարացուր, երբ որ դուք արդարանում եք արդեն, դուք նաև արդարացնում եք այս կատարված սխալը, չի կարելի արդարացնել սխալը, սխալի մասին պետք է խոսել, ոչ թե վրաններում, չի գիտեմ, որ գյորմ ամիշներում, սաղ քաղաքը նայում ու խժում ա, ու սաղ քաղաքի հետ պարտավոր եք հաշվի նստել, ու մարդկանց տրամադրվածություններին հետ պարտավոր եք հաշվի նստել, ու դուք այդքան չկաք, որ որոշեք, թե քաղաքում ով ա հայրենասեր, ով չի հայրենասեր, ով ա հայ, ով չի հայ, կամ ինչ եք ասում, լատենտ նիկոլական, չէ կյանք, ոչ ձեզ են ուզում, ոչ նրանց են ուզում, փաստա, աբսոլյուտ մեծամասնություն է, բայց նաև փաստա, որ աբսոլյուտ մեծամասնություն է ճիշտ դրվածքով մարդկանց, հենց տեսավ գործողություն, այսինքն կոնկրետ պլանավորված այս կոմենքով, իրանք գալու են ինչն են, ու առջևում լինեն ոչ թե չպատրաստված մարդիկ այդ առաջին գծում, այլ պատրաստված 1000 հոգի, ոնց որ եղել է Ուկրաինայում, Վրաստանում, Ռումինիայում, Չեխիայում, բոլոր գունավոր հեղափոխություններում, եղավ? Ու ձեր կտերը կտանեք ուրիշի բաղերը կծախեք, ի մոտ այդ չի անցնում, ում է դուր չի գալիս, ով համաձայն չի, ինձեղ կհուզվեք, ոտև քայլել է Կեսյանեյան, մի արդարացրեք սխալները, ինձ հետաքրքիր չի, ես ուզում եմ ոչ մի պատարհող, այլևս չկորի, այսա իմ միակ, որ ինձ դրայվովի, որ ես խոսում եմ ու ես անում եմ ու ես կոմենքում, այսքան բան, մերսի, աստված մեր հետ, լավ լինենք, միասնական, իրական միասնական։